Գերմանիայում կանխվել է հեղաշրջման փորձը, իսկ լաջերի միջանցքը ադրբեջանցիները հերթական անգամ փորձել են սադրանքով փակել, հապկում էլ քննարկել են Հայաստանի ռազմական օգնություն տրամադրելու հարցը, բայց մանրամասներից տեղյակ չեն, քանի որ Արտգորս նախարար այդ մանրամասները մեզ չհայտնեց։ Այսօր էլ դեկտեմբերի 7-ն է Սպիտակի աղետալի երկրաշարժի տարելից բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից խոսելու ենք իհարկե առաջնային իմաստով։ Դառնանք օրվա թոփ թեմային, այսօր Լաչինի միջանցքի կամ Արցախի կյանքի միջանցքի հատվածում իրավիճակը կրկին սրվեց ու կրկին կիզակետում ադրբեջանցիներն էին, սակայն այս անգամ ոչ թե ֆեյք բնապահպանները, այլ իրական Ալիևյան մերձիշխանական լրատվականների լրագրողները, որոնց ֆաս հրահանգ էր տրվել հարձակվել միջանցքի վրա ու ամեն կերպ ճողոպել Ստեփանակերտ։ Դիտենք մի քանի դրվագ։ Ни сигнальста громко. Уши валят, ни сигнальста громко. Мы вас не провоцируем, мы ведь ничего не делаем, мы просто идем. Товарищ, вот, вы граждане России. Вы граждане России. Это не политический вопрос, вы граждане России. Я вижу флаг России у вас на шапке. Идите, я не буду отвечать на ваш вопрос. Идите обратно. Вы можете не отвечать, но вы ведь граждане России. Вот я гражданин Азербайджана. Почему вы мне не разрешаете пройти на эту территорию? Идите обратно. Нет, я не буду идти обратно. Извините, конечно, но я не буду идти обратно. Вы тоже когда-то... Уйдете на гражданку, вам будет неприятно, если вам будут мешать пройти на собственную землю. Идите обратно, не надо провоцировать. Товарищ, какое у вас воинское звание? Идите обратно. Какое у вас воинское звание? Это не обязательно знать. Идите обратно. Почему? Я вот в армии был ефрейтором, например. Я миротворец. Я понимаю, я же против вас ничего не имею, я против вас ничего не говорю, ничего не делаю. Я просто хочу пройти на свою территорию, я осуществить съемку. За шлагбаум, идите обратно. Нет, извините, конечно, мы будем продолжать. Идите обратно, за шлагбаум, не провоцируйте. Кяль, нормально. Не провоцируйте. Товарищ, мы вас не провоцируем. Вот смотрите, я к вам даже не прикасаюсь, верно? Я, судя по вашему голосу, с Кавказа. Судя по вашему голосу. Не провоцируйте. У меня вот честное слово, ни против кого из вас, я вижу молодые парни. Я тоже служил в армии. Я понимаю, что это ваше. Я вас понимаю, конечно. Я вас, конечно, понимаю. Но видите, я вам ничего не делаю. Я ведь ничего для вас не провоцирую. Я никаких грубых слов не говорю. Нет, я, извините, я не могу отойти. Потому что это моя территория. Вот это моя земля, понимаете? Здесь жили мои отцы, мои деды, мои прадеды. Ասում եմ, սա իմ տարածքն է, իմ հողը։ Այս մի խումբ պրովոկատորները, որոնք այդ թվում ներկայացնում են Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությունը, նպատակադրվել էին ցուցադրել, որ Արցախն իրենց տարածքն է, իրենք կարող են հեշտությամբ ու առանց խոչընդոտների մուտք գործել հայկական հողեր։ Ու քանի որ այս ֆարսը բեմադրված էր անձամբ Ալիևի կողմից, դրա հավանական էր, որ լրագրող կոչվածները պետք է անեին առավելագույնը սեփական ժողովրդի աչքերին թոս փչելու համար ու ցուցադրելու, թե իրենք են Արցախի իրական տերերն ու որևէ ռուս զինվոր չի կարող նրանց արգելել մուտք գործել Արցախ։ Սա նաև ապացույցն է, թե ինչպես են ադրբեջանցիները օր ու գիշեր ջանում իրականում նսեմացնել ռուս խաղապահների ծառայությունը Արցախում։ Իրավիճակը հանդարտացնելու համար դեպքի վայր ժամանեց Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի հրամանատար գեներալ-մայոր Վոլկովը, որն այդ հատվածում էր նաև ֆեյք բնապահպանների հարձակման ժամանակ։ Դիտենք մի դրվագ։ Товарищ генерал-майор, ну получается, получается миротворческий контингент превышает свои полномочия. Да, разве можно запрещать это как бы азербайджанские медиа? Это наша территория, вы же не имеете права нам запретить ехать туда. Ոլկովն արգելեց ադրբեջանցիներին մուտք գործել Արցախի տարածք, պատճառաբանելով, որ անվտանգության ապահովման խնդիր եւս կա ու սա պարզունակ պրովոկացիա է։ Ու ադրբեջանցիները դրանից հետո սկսեցին լալահ առաջ ստենդափեր նկարել, ներքին լսարանին հայտնելով, որ ռուսները վատն են, քանի որ արգելում են ադրբեջանցիներին մտնել իբրև իրենց պատմական հողեր, լսենք։ По азербайджанскому законодательству, по конституции, граждане Азербайджана, и в том числе даже журналисты, и даже международные журналисты, пусть они не граждане Азербайджана, они имеют право пройти на эту территорию, и никто не может их остановить. Но ситуация такая, к сожалению, никак не можем понять логику миротворческих сил, командования российских миротворческих сил, которые сейчас уже отъехали в город Ходжалы, где они ведут переговоры по экологической катастрофе.
Այդեպ նախորդ օրվա սադրիչներն էին գնացել Իվանյան, զորամասում, ռուս խաղապահ զորախմբի հրամանատարության, որոշ տվյալներով նաև Արցախի ներկայացուցիչների հետ, քննարկելու ինչպես ադրբեջանցիներն են ասում, էկոլոգիական աղետը, որի մասին իբրև իրենք ահագին անհանգստացած են, ինչևէ դեռ դրա մասին կխոսենք, վաղուց հասկանալի էր, որ այս ամենը տեղի է ունենալու։ Արդյոք որևէ մեկը Հայաստանում կամ Արցախում կարծում էր, որ պատերազմի ավարտից հետո ադրբեջանցիները թույլ էին տալու հայերին խաղաղ ապրել Արցախի տարածքում։ Իհարկե ոչ։ Սակայն ադրբեջանական լրատվամիջոցների խոսքի երանգնել է վառում նրանց նպատակները։ Բաքվից ուղարկված լրագրողները թիրախավորում են հենց խաղաղապահներին, որոնցից պահանջում են ազատ մուտք ու ելք Արցախի տարածք, մինչդեռ իրենք ադրբեջանցիները։ Օրինակ դժվար թե թույլ տային որևէ հայազգի լրագրողի մուտք գործել Ադրբեջանի կողմից օկուպացված հայկական բնակավայրեր ու նկարահանել, թե ինչ է տեղի ունենում հայկական պատմական ժառանգության հետ այդ տարածքներում։ Օրինակ ադրբեջանցիները պատրաստական կլինեին հայերին թողնել նոր տարուց առաջ պատարակ մատուցել Ղազանչեցոց եկեղեցում, ինչու մենք նույն պահանջը չենք կարող ներկայացնել իրենց նկատմամբ։ Ինչևէ, նախկին Լաչինի այսօր Արցախի կյանքի միջանցքի հարցը սրվում է։ Միշարք հարցեր են առաջանում նախ Արցախի իշխանություններին, որոնք հստակ չեն դիրքավորվում միջանցքի հարցում։ Նախ չկա հստակ արձագանք նույն գեներալ Վոլկովի կողմից հնչեցված մտքին, թե ինչ որ նոր անցակետ պիտի տեղադրվի, որտեղ կլինի Արցախի մուտք գործող անձանց իրերը ստուգելու համար սկաներ։ Պարզ չի նաև, թե ինչպես են այսքան հեշտությամբ պազելիները օրու մեջ մտնում միջանցք, որը նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն պետք է ունենար 5 կիլոմետր լայնություն և որը, ի դեպ, չի անցնում ադրբեջանական բնակավայրերի միջով ու հատվում է ադրբեջանցիների հետ, բացառապես հայկական Շուշիի խաչմենուկի հատվածում։ Իրավիճակն իրոք շատ փխրուն է ու այս հարցին այո ստիպված են եղել անդրադառնալ այսօր ազգային ժողովում, այդ թվում նաև արտգործնախարար Արմիրզոյան առաջարկման դիտել մի դրվագ։ Կարծում եմ, որ այստեղ երկու մեկնաբանության տեղ չի կարող լինել, իրադարձությունները բավական միանշանակ են։ Մայրուղու փակումը, Լաչինի միջանցքի փակումը նոյեմբերի 9-ի հայտարարության կոպտագույն խախտում կլիներ, և ես պետք է արձանագրեմ, որ նաև ռուս խաղապահ զորակազմի հրամանատարության այդ բանակցությունների արդյունքում հարցարագորեն հարթվել է, և ընդհանրապես կարծում եմ, որ կողմերը որոնք իրար նկատմամբ դժգոհություններ կամ առաջարկներ կամ պահանջներ ներկայացնել միայն այն պայմանավորվածությունների շրջանակներում, որոնք որ ձեռք բերված են, արձանագրված են, ընդունված են բոլոր կողմերի կողմից և հանրահայտ են, հանրահռչակված են, նոր պահանջների դուրս բերումը, հա, և ներկայացումը անշուշտ պետք է արձանագրենք, որ իրավիճակը փխրուն է, հարցերը կարգավորված չեն, և ահա նոր պահանջների ներկայացումը կարող է ուղված լինել իրավիճակի միայն սրացմանը, միտումնավոր թե ոչ միտումնավոր, սա արդեն մեկնաբանությունների հարց է։ Որքան էլ մեկնաբանությունների հարց է, ով է թույլ տալիս ազերիներին այսքան հեշտությամբ հասնել ճանապարհահատված ու պրետենզիաներ ներկայացնել ինչպես անցնող դառնող հայերին, այնպես էլ ռուս խաղապահներին։ Իսկ ուծե ժամանակն է ոչ թե ուղղակի ճանապարհը հսկել, այլ զորք բարձրացնել միջանցքի 5 կիլոմետրանոց լայնքի աջ ու ձախ կողմերին, փորել խրամատներ ու սարքել դիրքեր, որ ամեն ադրբեջանական շուն չկարողանա հաչալով անցնել մի քանի կիլոմետր ճանապարհ ու հայտնվել կյանքի ճանապարհի կենտրոնում։ Վերջապես ում ենք հարցնել, ով է Արցախի կյանքի միջանցքի անխաթարության երաշխավորը, ռուս խաղապահները, Արցախի պաշտպանության բանակը, միջազգային հանրությունը, թե այլմոլորակայինները։ Այս մասին իր դիրքորոշումն է հայտնել, ի դեպ, ինքը ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը, լսենք նաև նրա։ Եկեք չմոռանանք, որ Լաչինի միջանցքը գտնվում է ռուսական զորքերի խաղապահների վերահսկողության տակ և հանդիսանում է պատասխանատվության գոտի, և այդ ուղղությամբ նաև աշխատանքներ են տալվում ռուսական կողմի հետ, որովհետև կրկնում դա ռուսական զորքերի պատասխանատվության գոտի։ Այսինքն ստացվում է, որ Արցախը ամբողջովին թողված է ռուս խաղապահներին, Հայաստանը ոչ մի բան այս առումով չպետք է անի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամեն ձեր բոլոր հարցերի պատասխանը կա, կարող եք ծանոթանալ։ Ըստեղության այո, ստացվում է, որ հայկական կողմը թեպետ հայտնում է, որ դեմ է միջանցքում որևէ նոր օրինակ անցակետի տեղադրմանը, սակայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խոսնակը կարծում է, որ միջանցքը իրականում ռուսների պատասխանատվության գոտին է, հետևապես ինչպես կարելի է ընկալել ազգային ժողովի նախագահի խոսքից, Հայաստանն այդ պարագայում կարծես անելիք չունի, գնդակը նետված է Ռուսաստանի Դաշնության խաղապահների դաշտ։ Մյուս կողմից ինչ կարող է անել Հայաստանն իրապես, աղմուկ բարձրացնել գուցե միջազգային տարբեր հարթակներում,
պատասխանատվության կանչել Ռուսաստանի Դաշնության իշխանություններին, որոնց լիդերի հովանավորությամբ էլ կնքվել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը և որում համագրված է եղել Լաչինի միջանցքի հարցը, աղմուկ բարձրացնել արևմտյան գործընկերների շրջանում, որոնք ջատագով ունեն մարդու իրավունքների պաշտպանությանը և այլն։ Պատասխանատվության կանչել է նաև Եվրամիությանը, որի ֆորմատներից մեկով էլ Փաշինյանն ու Ալիևը 1-1 հանդիպում էին հումանիտար հարցեր քննարկելու համար։ Հայաստանը կարող է առավելագույնը դիվանագիտական ու քաղաքական գործիքներ օգտագործել նման պրովոկացիաները կանխելու համար, սակայն բացառված է, որ այս պահին Երևանի իշխանությունները կարողանան ռազմական միջոցներով հասնել հարցի հայանպաստ լուծմանը, քանի որ չկա նման ռեսուրս, ազնիվ լինենք։ Ու այդ ռեսուրսի բացակայության մեղավորները այդ թվում նաև մեր դաշնակիցներն են, չնայած առաջին մեղավորությունը մերն է, սակայն նրանք էլ են մեղավոր, քանի որ մեզ չեն տալիս անգամ մեր կողմից գնված զենք, ինչպես պնդում են իշխանությունները, հակազդելու ագրեսորին։ Եթե պարզվում է, որ կա ինչ-որ Լավրովյան պլան, որի գոյությունն արդեն այսօր ընդունում են կամ բարձրաձայնում են, որի մասին բարձրաձայնում են իշխանությունները, այդ պլանով է ամենայն հավանականությամբ Ռուսաստանի Դաշնությունը փորձում ավելյալ կախման մեջ դնել Հայաստանն ու Արցախը, պահելով թույլ վիճակում ու ստիպելով գնալ Մոսկվային հաջողորոշումների։ Ի վերջո այն հաստատ չգիտենք, չէ՞, Բաքվում Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը ինչ է բանակցում Բաքվի հետ, և նույնը ինչ է բանակցում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը Բաքվում Բաքվի իշխանությունների հետ։ Ինչևէ, Ալեն Սիմոնյանն այսօր խոսել է նաև այդ Լավրովյան պլանի մասին, հայտարարությունների մասին, թե Հայաստանն արդեն թողել է Արցախը Ադրբեջանի կազմում գնալով Պրահայի հանդիպմանը, լսենք։ Գործնախարար Ռուսաստանի, երբ որ հայտարարում էր, որ Պրահայում Հայաստանը արդեն Արցախը թողել Ադրբեջանի կազմում, ճիշտ է դուրս գալիս։ Ոչ, ճիշտ չի դուրս գալիս, որովհետև նաև այդ նույն հայտարարության մեջ ինքը պատմում էր մի տարբերակ, որը ես ժամանակին ներկայացրել եմ որպես ռուսական տարբերակ, եթե կուզեք խոսակցական մասով Լավրովի տարբերակ, ինքը ևս մեկ անգամ փաստեց, որ ռուսական տարբերակը իրականում տենց կար, և իհեճուկս հենց իր իսկ հայտարարության իմ հայտնի ռուս լրագողների հետ տեսանյութից հետո ինքը փաստեց, որ այնուամենայնիվ Ալեն Սիմոնյանը ճիշտ էր, Լավրովը ճիշտ չէր, և ինչ վերաբերում է Պրագայի հայտարարությանը, Պրագայի հայտարարության մեջ նման բան չկա, և Արցախը որևիցե Պարագայում չի թողնվում գործընթացից դուրս, այնտեղ նախատեսված կա ֆորմատ, որտեղ որ Արցախը և Ադրբեջանը պետք է հասկանան, որպեսզի լինեն իրար հետ ունենան խոսակցություն, և ասեմ ավելին, դրա մասին նույնպես խոսվել է, եղել է ինչ-որ պահին, ինչ-որ խոսակցություն, ինչ-որ տարբերակ, որտեղ իրոք Արցախ, այ ձեր ասած մտահոգությունները եղել են, Արցախը դուրս էր մնում եւ այլ, եւ Հայաստանի Հանրապետությունը այդ խոսակցությունները մերժել է եւ չի մտել այդ խոսակցության մեջ։ Դիվանագիտական ու քաղաքական որոշ դեպքերում նաև ռազմական բախումները շարունակվում են, բայց այս ամբողջ գործընթացից տուժում է Արցախահայությունը։ Ի վերջո, որն է խնդրի լուծման բանալին, եւս մեկ արյունահեղ ու լայնամասշտաբ պատերազմը, թե բանակցությունները։ Ժամանակը քիչ է, 2025 թվականին մնացել է ընդամենը 2.5 տարի։ Թեման քննարկելու են Վարդան Նրանց, մնացեք մեր եթերում։
Այսպես տաղավորում հյուրընկալել եմ ռազմաքաղաքական վերլուծաբանումը Հերակոբյանին, շնորհակալ եմ պարոն Հակոբյան, որ ժամանակ գտաք եկաք։ Վերջին շրջանում ադրբեջանական կողմը փաստորեն բոլոր հնարավոր մեթոդները, մեծամասամբ հասարակական, օգտագործում է Արցախի շուրջ օղակը սեղմելու նպատակով։ Այսօր հայտնի դարձավ, որ Իվանյանի զորամասում ռուս խաղապահ կոնտինգենտի հրամանատարը հանդիպել են ֆեյք էկոլոգներին, որոնք եկել էին անհանգստանալու Արցախում էկոլոգիական վիճակի համար, և երկրորդ փուլ պրովոկատորներն էլ, լրագրողները եկել էին իբրև Իվանյանի զորամասում նկարահանելու այդ հանդիպումը, բայց ռուս խաղապահ կոնտինգենտը պաշտպան թույլ չի տվել մուտք գործել Արցախ վերջիններից։ Այս շրջանում, ու իդեպ դրանից հետո էլ տեղեկատվություն տարածվեց, որ իբրև Արցախյան ուժերը կրակել են ադրբեջանական զինված ուժերի դիրքերի ուղղությամբ, նրանք իհարկե հայտնեցին, որ դա ապատեղեկատվություն է։ Սա փաթեթ ապատեղեկատվություն է, փաթեթ պրովոկացիաներ են, որոնք տեղի են ունենում վերջին օրերի ընթացքում։ Որն է սրա խորքային նպատակը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Երևի թե քիչ մարդիկ կային, որ կարծում էին, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ին մեր պատերազմը ավարտվեց, կային ցավոք նման մարդիկ, ես այդ մարդկանց թվին չէի պատկանում, մեր պատերազմը չավարտվեց, կնքվեց զինադադար, և հիմա մենք տեսնում ենք դրա շարունակությունը։ Մազաչափից կասկած չունեմ, հաշվի առնելով Ադրբեջանի պետական բնույթը, որ և այսպես կոչված բնապահպանները, և այսպես կոչված լրագրողները, դրանք ադրբեջանական հատուկ ծառայության առնվազն արտահաստիկային աշխատակիցներ են, որոնք գործում են նախապես հաստատված ծրագրի շրջանակներում։ Ես չեմ զարմանա, որ հերթական մի սերիայում մենք տեսնենք նաև եռանդուն չակերտավոր ադրբեջանի քաղաքացիներ, որոնք այրվում են այսպես կոչված Խանքենդիում լինելու տենչով, և սրանք հետևի շուտով դրան բան։ Այստեղ խնդիրը աշխարհակաղակական է, և պաշտոնական Բաքուն վայելելով պաշտոնական Անկարայի անթաքույց աջակցությունը, տեսանք վերջին զորավարությունում ինչ միանշանակ հայտարարություններ արվեցին, փորձում է վերջնականապես լուծել Արցախի հայության հարցը որպես հայկական հարցի մի մաս։ Օգտվում են Ուկրաինայում Ռուսաստանի, այսպես ասենք, ոչ միանշանակ վիճակից, մարդկանց ասեմ, որպես մարդ, որը ակնդետ հետևում է ուկրաինական պատերազմին, ծայրահեղ ծանր չէ ռուսական գործեր ուկրաինական ճակատում, բայց լավ էլ չէ, և այս հանգամանքը թույլ է տալիս Ալիևին լինել ակտիվ, լկտի այս ստեղ, և իր համար բաց թողնել հնարավորությունների պատուհանը, չեմ բացառում ոչ մի տարբերակ, և տարբերակներից մեկում իրենք ինֆորմացիոն ֆոն են ստեղծում ուժային այս կամ այն լուծման համար, չբացառելով լայնածավալ պատերազմը։ Ցավոք, Հայաստանի Հանրապետությունը մեծապես մի կողմ է քաշված այս գործընթացներից, դուք էլ ձեր խոսքում ասացիք, որ թույլ է այս պահին Հայաստանի Հանրապետությունը, ցավոք, գաղտնիք ուժեղ լինելն է, մասին շատ ենք խոսել այդ թվում նաև ձեր տաղավարում, բայց հենց մի օրում ուժեղ չենք լինի, և այս պահին ըստ էության գնդակը արցախահայության և խաղապահ այդ կոնտինգենտի դաշտում է, որոնք սենց պասիվ պաշտպանական դիրքորոշման փորձում են ժամանակ շահել, մինչև կտեսնեն, թե ինչ է լինում Ուկրաինայում։ Երբ որ ժամանակին շատ էի ասում այդ թվում, և անձանց, որոնք Հայաստանում ուրախանում էին Ռուսաստանի անհաջողությամբ Ուկրաինայում, ես ասում էի, հարվածը դինելու է Արցախում, և հիմա մենք տեսնում ենք հավասար համեմատական Ուկրաինայում ռուսական գործերի վատ լինելուն, սրվում է վիճակը նաև Արցախում։ Այդ հայտնի Խարկովյան և Խերսոնյան նահանջների ժամանակ ունեցանք սեպտեմբերյան սրացումը, հիմա մի քիչ ստաբիլացավ, Ալիևը նորից ստաբիլացավ, աստված չանի, Ուկրաինայում նորից բարթանա, ստեղ է կբարթանա։ Պարոն Հակոբյան, բայց ինչ է ստացվում, Ռուսաստանի Դաշնությունը իր ռազմաքաղաքական հաշվարկը թերի էր արել, թե բավարար չէր հաշվարկել, ի վերջո Ռուսաստանն էր չստանձնել պատասխանատվությունը ամեն դեպքում, կա չէ ճշմարտության բաժին այս արտաիշխանությունների խոսքում, որ Ռուսաստանի Դաշնությունն է ստանձնել անվտանգությունը, այդ թվում նաև Լաչինի միջանցքի, և անդադարել գնդակը իրենց կողմեն ուղում, ասելով դե եթե ստանձնել եք նոյեմբերի 9-ով կամ 10-ով, ինչպես կցանկանաք, ուրեմն բարի եղեք ձեր պարտավորությունները իրականացնել։ Հարգելի Դավիթ, ձևական առումով այո, կա ճշմարտություն այդ խոսքերի մեջ, բայց գիտեք, հիմա կա ճշմարտություն այն խոսքերի մեջ, որ իմ երեխայի անվտանգությունը հարևանն է պարտավորվում պաշտպանել, և երբ որ այդ երեխային սպառնում են, ես որպես երեխայի հայր ասեմ, հարևանն է պարտավոր իմ երեխայի անվտանգությունը ապահովել, ձևական առումով այո, բայց բարոյական մակարդակում չէ, որ Արցախ և Արցախահայությունը Հայաստանի Հանրապետության և ողջ հայության երեխաներն են։ Այդ 120,000 հոգին և ցավոք մնացած այդ 3000 քառակուսի կիլոմետր տարածքը մեր բոլորի երեխան է։ Այո, ձևական առումով Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ճիշտ է, բայց բարոյական մակարդակում այս հարցը բազում խնդիրներ է առաջացնում։ Սա հասկանալի է որպես հայ մարդ։ Հիմա ինչ վերաբերվում է ռուսական հաշվարկին,
չեմ վախենում ասել, որ Վլադիմիր Պուտինի գրեթե արդեն 40-րդ դարյա իշխանության ամենակոպիտ սխալներից մեկը ուկրաինական քեյսն էր։ Ամենակոպիտ, որը ընդհուպ մենք դեռ վերջը չգիտենք, բայց կարող է արժե զրկել իր ողջ կառավարման գրեթե 3 տասնամյակները։ Երբ որ են 2000-ականների սկզբին, տասականներ, հիշում եք, Ռուսաստանը ոտքի էր կանգնում, դրական ազդակներ, նավթի գներ, փողեր, եւ ուկրաինական այս կոպիտ սխալը, որը արվեց, այդ հիմա հնարավոր է արժե զրկել ամեն ինչ։ Ես մեկ պատմական օրինակ բերեմ, Իվան Ահեղը, ռուսական ցարը, բոլորս լավ գիտենք, թե ինքը ինչ թակավարության սկզում ինչ լավ հաջողությունների հասավ, Կազանը գրավեց, Աստրախանը գրավեց, ես հենց վերելքի վրա էր ռուսական թակավարությունը, սակայն Լիվոնյան պատերազմ արևմտյան ճակատում, երբ որ պարտվեց լեհական թակավարության, լիտվական իշխանության եւ այլ արևմտյան ուժերի, մոտապես այնպես է, ինչպես հիմա, Միացյալ Եվրոպայի դեմ պարտվեց, եւ ըստ էության դրանից հետո Ռուսաստանը ունեցավ քաոսի գրեթե 40-րդ դար, ընդ ռուսական սմուտա կոչվածը, Բորիս Կոդունով եւ այլ եւ այլ։ Հիմա Իվան Ահեղի ողջ դրական կառավարումը արժզրկվեց Լիվոնյան պատերազմով։ Հիմա Վլադիմիր Պուտինի ողջ, այսպես ասենք, դրական կառավարումը Ելցինյան քաոսից հետո հասկանալի է, չէ՞, ոտքի կանեց, բոլորսը ապրել ենք, տեսել են 2000-ականներ, 10 թվականներ, սա հնարավոր է արժեզրկվի, իսկ ինչի սխալվեցին, որովհետև անձնիշխանության խնդիրն է ամենակարևորը, երբ որ անձը, գիտեք, նույնիսկ այնպիսի մի երկրի ղեկավար չէ, ինչպես Ռուսաստանը, սովորական մի ինչ-որ վարչության պետ է լինում 25 տարի, մարդու դիպուկությունը կորում է, մարդը սովորում է քծնանքին, մարդը աստիճանաբար շրջապատվում է անձանցով, որոնք իրեն հաճելի բաներ են ասում, չէ՞, որ քծնողին միշտ էջ տեղ ղեկավարի կողք լինել, եթե դու դարժան ճշմարտություն ես ասում, 1-2 ղեկավարը օգտվել բարիքներից ի վերջո, օգտվել, իսկ երբ որ դու ասում ես դարժան ճշմարտություն, ինչ որ մեկը քծնում է, ի վերջո ղեկավարը կարող է ասել, որ դու ինչ չես հավատում, հեռու մնայ, ցանթուփ ինչով հոգեբանական քաղցր սուտ ավելի, այո, եւ հիմա տեսեք ես բազում եմ ասել նաեւ ին Facebook-ի ստատուսներում, որպես հասարակական իմ խոսքում, նաև ձեր ստուդիայում, վերջերս էլ ասացի, ուկրաինական պատերազմը ծնվեց Արցախում։ Սա իմ համար աքսիոմատիկ ճշմարտություն է։ Արցախյան 3-րդ պատերազմը ծնվեց ռուս-ուկրաինական պատերազմը։ Ամեն ինչ Մոսկվայի հաշվարկով էր գնում, ռուսական զորքերը մտան, հիանալի է, դիրքավորվեցինք, բայց հանկարծ պարզվեց, որ երբ որ 10 օրում չկարողացաք Ուկրաինան գրավել եւ խրվեցիք ծանր պատերազմի մեջ, հարավային ճակատում է բարդացավ իրավիճակը։ Հիմա նորից մի պատմական օրինակ բերենք։ Ռուս-պարսկական առաջին պատերազմի ժամանակ տեղի ունեցավ Նապոլեոնի 1812 թվականի ներխուժումը Ռուսաստան։ Պատմությունի իմացողները պետք է իմանան, թե Կովկասյան ճակատում ինչ ծանր վիճակ ստեղծվեց այդ ժամանակ ռուսական զորքերի համար։ Դղկենացում ահոկրիվ էին մղում Մոսկվան, գրավեց Նապոլեոնը եւ այլ եւ այլ, այդ նույն 1812 թվականին Կովկասյան ճակատում պարսկական զորքերը ուղղակի խեղդում էին ռուսական զորքերին, եւ դա ռուսական զորքերի կազմակերպչական եւ տեխնիկական առավելության, ինչպես նաեւ տեղի հայ բնակչության երանդուն ջանքերի շնորհիվ էր, որ այդ կրիտիկական տարում հասարակշռությունը պահպանվեց եւ 1813 թվականին, երբ որ եվրոպական ճակատում Նապոլեոնը դուրս մղվեց Ռուսաստանից, տեղի կնքվեց արդեն հաշտություն։ Դառնանք մեր օրեր, Պարոն Հակոբյան։ Հայաստանը, երբ խոսում ենք, որ գնդակը նետում է ռուսական դաշտ, խաղապահների դաշտ, ինչ գործնական հնարավորություններ ունի կանխելու այն գործողությունները, որոնք իրականացնում է Բաքվի բռնապետը։ Ի վերջո, ինչպես արդեն դուք էլ փաստեցիք, մենք այս պահին ռազմական են ներուժը կամ ռեսուրսը չունենք, որպեսզի ռազմական միջոցներով պարզապես մտնենք միջանցք, ասենք պաշտպանությունը իրականացնում ենք մեզ, դրա հետ մեկտեղ սպառազինություն մատակարենք Արցախի մեր հայրենակիցներին, ասենք պաշտպանվեք որքան կարող եք։ Այսօր Արարատ Միրզոյանը լազգային ժողովում քրկին հայտարարեց, ասեց, մենք ինչպես ասել ենք, ասում ենք, շարունակում ենք ասել, Հայաստանի Հանրապետության զինվոց ուժերը ներկա չեն Արցախի տարածքում, այդտեղ կա Արցախի պաշտպանության բանակ։ Հիմա որ ռեսուրսը, որ գործիքը կա Հայաստանի Հանրապետության ձեռքում արդյունավետ պայքարելու այս սադրանքների իրը։ Շնորհակալ եմ, շատ լավ հարցտվեցիք, սկսեմ վերջից։ Այո, իրավաբանորեն Հայաստանի Հանրապետության զինված ուժեր չկան Արցախի Հանրապետության տարածքում։ Այս առումով պաշտական Երևանի դիրքորոշումը իրավաբանորեն անխոցելի է, չկան։ Եվ երբ որ պաշտոնական Բաքուն ասում է հան զորքեր, ասում է հարգելի՛ս, ես զորք չունեմ այնտեղ, տեղի հայերը ինքնապաշտպանվում են։ Դուք ինչ ես ուզում։ Գիտեք, հաջողությունը պետք է նախապատրաստել։ Հիմա այս բան շատ դժվար է ասել, թե պաշտոնական Երևանը ինչ կարող է անել, ոչինչ։ Գուցե ամենահայրենասեր մարդն է լիներ, գուցե անդիմությունը, որ այդքան քննադատում է իշխանությունը այս պահին լիներ, չկարողանար ոչինչ անել, սակայն հաջողությունը պետք է նախապատրաստել։
դիվանա մեր հասարակության մեջ դիվանագիտությունը շատ է գերագնահատվում, սակայն լավ դիվանագետը իր թիկունքում ունենում է ամուր բանակային համակարգ եւ հաջողություններ։ Երբ որ Նապոլեոնը, ես սիրում եմ մի քիչ պատմությունից, գնանք թող ես հաղորդումն էլ տեսնի, երբ որ Նապոլեոնը Աուստերլիցի ճակատամարտից հետո ավստրիական կայսրությանը բերեց բանակցությունների սեղան, ուներ հաղթական վիճակ, եւ ինչքան էլ ավստրիական դիվանագիտության գագաթ համարվող Կոբենցելը փորձեց մանևրել, Նապոլեոն ուղղակի թելադրեց հաշտության պայմանները։ Երբ որ Իսրայելը գրավում է Հոլանի բարձունքները Մաքի սահմաններով Սիրիայի տարածք, հաստի առաջ է կանգնեցնում եւ այս պահին պաշտոնական Դամասկոսը հնարություն չունի։ Հիմա երբ որ մենք ասում ենք 2020 թվականի նոյեմբերի 10-ից սկսած, որ մեր պատերազմը արջևում է, իշխանությունները ինչ-ինչ ներքաղաքական նպատակներ հետապնդելով հրապարակներին լցնում ինչ-որ կասկածելի անձնավորություն, որոնք Ջեբրայելը եւ Քելբաջարը իրարից չէին տարբերում եւ թուրքական ահեւ սարսափների մասին էին պատմում։ Երբ որ մեր տիպի մարդիկ ասում են հարգենես, մենք դիմացը պատերազմ ունենք, դուք ուր եք վախեցնում մարդկանց այսպես, մեզ ասում են դուք ռազմամոլ եք։ Երբ որ հիմա մենք ասում ենք բանակ ուժեղացրեք, առանց դրա չի լինի, մեզ ասում են ռազմամոլ եք ու երեխայի հաշվին։ Ձեր հաշվարկներով եւ ձեր դիտարկումներով։ Գիտեք, ես շատ կուզենայի սխալվել եւ ես շատ կուզենայի, որ իշխանությունները իրոք կգախնի մեր բանակ ուժեղացնեին, բայց ցավոք ես չեմ կարող դա հաստատել։ Ցավում եմ։ Եթե անեն թողեն զենք բարեփոխումներ, նոր օրինագծեր։ Նայեք, եկեք հերթով գնանք։ Այս տարի ես չեմ փաստում, որ ուժեղացնում են, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Հնդկական զենքի մասին եղավ երկու հրապարակում մոտ ամիս ու կես առաջ, բայց այդ զենքը հայտնի չէ, գալու է թե չի գալու։ Սովորաբար երբ որ զենքը գալիս է, գոնե այդ մասին հայտարարում են կամ գոնե ինչ-որ զորավարությունում ցուցադրում են կամ գոնե շքերթում։ Դա մենք չենք տեսը, հիմա ես չեմ ուզում ասեմ։ Հավանաբար չկա։ Օրինագծերի կապակցությամբ կներեք, օրինագծերը կարևոր են, այսօր էլ նույնիսկ ընդդիմությունը քվեարկեց օրինագծերով։ Եզակի դեպքերից։ Թեև շատերի կողմից քննադատված, բայց ես դա չեմ համարում սխալ, բայց ինչ այդ օրինագիծն է մեզ ուժեղացնում։ Ես իմ հանրային խոսքում երեք ու նախորդ օրը քննադատեցի չարաբաստիկ ծախսերը, որ արվում է այսպես կոչված Երևանը զարդարելուց։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության բանակը թող ունենա 50,000 ռազմիկ։ Ես չեմ ասում միանգամից բոլոր ծախսերն անենք, թեև եթե 50 միլիոն դոլար գտնենք, որը հաստատ հնարավոր է գտնել, հնարավոր է։ Մեկ զինվորի հանդերձանքը մոտավորապես արժի 1000 դոլար։ Սրահաբաճկոն, սաղավարտ, ձեռնակալ, ծնկակալ, ձեռնոցներ, այն ամեն ինչը, ինչ որ լավ զինվորին հարմար է։ Չէ՞ որ ծնկակալները կարևոր, երբ որ ճշնամիքը վրա կրակում է, դու ընկնում ես գետին, ծնկակալդ քարին ծունկդ չի հարվածում, իսկ երբ որ ծնկակալ չես, մտածում ես ընկնելուց այդ արանքը քեզ խփում են։ Մարուք է, բայց կյանք է փրկում։ Հիմա հնարավոր չէ 10 միլիոն դոլար գտնել և ասենք 1000 զինվորի զինել։ Ինչու հնարավոր չէ։ Հնարավոր չէ։ Իհարկե։ Կամ 10,000 զինվորի հնարավոր չէ։ Իսկ հնարավոր չէ, երբ որ մենք տեսնում ենք, որ ինչ որ դիրքերից, ինչ որ հեռախոսով նկարած վիդեոնյութեր, ինչ որ վառարանի մոտ, կեղտոտ ինչ որ տանը, ինչ որ զինվորները մեր ցավոք հավաքված, ինչ որ մորուքով, բայց չէ՞ որ դա ինֆորմացիոն տեսքն է մեր բանակի։ Եթե մենք ունենայինք լավ զինված երկու բրիգադ, 2000-ից 5000 հոգի 3 բրիգադ, լավ 10,000 հոգին 1/5-ը մեր բանակի թող լավ զինված լիներ, այդ զորքին մենք կսարքեինք ինֆորմացիոն առաջամարտիկ եւ թող իրենք լինեն, այո, ես չեմ ասում, Գյումրիի, ասենք ամեսա ինչ որ զորամաս առաջնայինը Սյունիքը զինենք։ Չի արվում, գիտեք, մեր իշխանությունները շատ են գերագնահատում միջազգային այդ երաշխիքները։ Տեսեք հապկը։ Մենք հապկին խայտառակ արեցինք Բարիս Բունի մաստով։ Երևանում մեր վարչապետը խայտառակ արեց հապկին, բայց հապկը մեզ չօգնեց, իսկ հապկի միշտ գագաթա ժողովը մյուս տարի հոկտեմբերին թե նոյեմբերին էլ նրա, այսինքն հապկը քեզ ասած, այսինքն հույս ունի, հույս ունի, ինչ ուզում ես ինձ։ Մենք մեկե ձեզ չենք օգնելու, եւ սա շատ իսկ իմ կողմից շատ հարգված հրեա ազգը եւ իրենց պետությունը Իսրայելը իրենց դոկտրինում ունեն, այո, ամենա մեր դաշնակիցն է, բայց մի սև օր Ամերիկայի միացյալ նահանգները կարող է հանգած մեզ չպաշտպանել։ Արաբ է ընտրվում Ամերիկայի նախագահ։ Մենք այդ ժամանակ պետք է մեր ուժերով դիմանանք, իսկ հիմա որ այդ սև օրը մեր մոտ եկավ։ Պարոն Հակոբյան, այստեղ մենակ իշխանությունները չեն, անկեղծ լինենք, էլի նաև մեր ինքնության մաս կազմող շատ ներկայացնելով գրեթե ոչինչ տալն է, որովհետև նույն եթե հիրաներին ենք օրինակ բերում 6-օրյա պատերազմի ժամանակ աշխարհասփյուռ հրեա ժողովուրդը, որ այն ժամանակ մոտ արդեն 20 միլիոն էր հաշվարկով,
6 օրվա ընթացքում Իսրայելը ուղարկում 2 միլիարդ դոլար, որ եթե հիմա կոնվերտենցիա անենք մեր օրյա դոլարին, մոտավորապես 20 միլիարդ դոլարի կարգ է։ Դուք հիշում եք ինչքան գումար հավաքվեց 44 օրվա ընթացքում համահայկական հիմնադրամի շրջանակներում։ 170 միլիոն դոլար։ Եվ donation-ների քանակը եղել է 250,000, այսինքն մենք անդադարացում ենք, որ աշխարհում ապրում է 10 միլիոն մարդ, մինչդեռ բառացիորեն 250,000 donation է մտել։ Նայած թվերին, մի գուցե մոտավորապես 400 դոլար հա մարդա։ Դա թե ավելի քիչ։ Ու իդեպ ինչն ամենաառանցքայինն է, 60-ից 70 միլիոնը 170 միլիոն ընդհանուր հավաքված գումարից Հայաստանում է հավաքագրվել, մնացած 100 միլիոն ամբողջ աշխարհում։ Անգամ է հավաքագրվածը, բոլորս էլ լավ գիտեք, պետական հիմնարկների աշխատողների, աշխատավարձերը պարտադիր կամավոր։ Հիմա սա արդեն երկրորդ հարցն է։ Մենք դրան դեռ կգանք կհասնենք, բայց 170 միլիոն դոլար 44 օրվա ընթացքում։ Խնդրում եմ, 20 միլիոն հրաները ամբողջ աշխարհում հավաքում են 2 միլիարդ դոլար։ Մեր օրվա կրկնում եմ 20 միլիարդ դոլարը կոնվերտացիա անելով։ Մենք մեր օրերում հավաքում ենք 170 միլիոն դոլար։ Այսինքն սա ոչ միայն իշխանության, այլ նաև մեր ինքնության հարցն է, այնպես կլինի։ Հարգելի Դավիթ, Իսրայել պետությունը մեկ բախտ եւ դժբախտություն ունեցավ, այսինքն մի երևույթ է եւ բախտավորություններ եւ դժբախտություն։ Դժբախտությունն այն էր, դա իր հերթին, չէ, ուրիշ բանում ասում, դժբախտությունն այն էր, որ իրենք ավազի վրա զրոյից պետություն ստեղծեցին, դժբախտություն էր, բայց բարեբախտությունն այն էր, որ իրենք զրոյից կառուցեցին ճիշտ համակարգ։ Զրոյից ամերիկյան մոդելի բուրժուական համակարգ կառուցեցին։ Մենք բախտ ունեցանք 1991 թվականի ստանալ սովետական միության ենթակառուցվածքները եւ պետականաշինական իներցիան, բայց ստացանք նաեւ դրա թերությունները եւ մեր առաջի, երկրորդ եւ երրորդ նախագահները, հատկապես առաջինը կոնկրետ կոնտեքստում, որտեղ հիմքը առաջինն էր դնում, ոչինչ չարեց այդ բացասականը վերացնելու եւ ազգային գաղափարախոսություն ստեղծելու համար։ Թերագնահատվեց երևույթի կարեւորությունը։ Այ երբ որ հիմա թող ինձներ են, ես կարծիք եմ արտահայտեմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցները այդպես իրեն աստվածացնում են իր ամեն բառը, sense ես ասում եմ, իսկ այդ մարդը ինչ ստացավ եւ ինչ թողեց։ Եվ ես չէ, ամենևին էլ հակված չեմ դիտել խոսել թալանված գործարանների մասին։ Ասում եմ, պատերազմ հաղթեց, պատերազմ հաղթող նախագահեր, անկախ պետության առաջին հարկը պատիվ իրեն, բայց մտնենք մարդուկների մեջ։ Շատ օպերացիաների դեմ ինքը դեմ է եղել։ Հա, զգուշավոր մարդ էր, բան չեմ ասելու, լավ, հաղթեց պատերազմ, իսկ ինչ թողեց։ 96 թվականին ինչ թողեց առաջին նախագահը, բռնաբարված ընտրություններ։ Երբ որ ընտրակերտարության հիմքը դրվեց 1995-90, ես չեմ գիտեմ։ Չէ, ես համաձայն եմ, այնպես չի, որ ես աջակցում եմ որևէ նախագահին Հայաստանում։ Նրանք իրենք խնդիրներ թողեցին, այսինքն մեր համակարգը աճեց հիվանդ։ Եվ երբ որ մեր հասարակությունը, դեռ լավա որ մենք 2020 թվականին ազգային իներցիայով այսքան դիմադրեցինք, մեր հասարակությունը հիվանդ է։ Հարգելի Դավիթ, հիվանդ է մեր հասարակությունը։ Պետք է առողջացնել մեր գինին թունավոր է, այդ գինու մեջ պետք է կաթիլ, կաթիլ, այդ ձեր, ես ձեր հաղորդումներին հետևում եմ, ձեր հեղինակային խոսքը ես լավ գիտեմ, եթե ձեր նման էլ հայրենասեր մարդը Հայաստանի ղեկավար դառնա հիմա, տարիներ պետք կլինի, որ հասարակությունը առողջացնի, գիտեք, մտածողություն է պետք փոխել, իսկ այս վերջի պատերազմը հայ ժողովրդին հոգեբանական նաև հարված հասցրեց։ Մենք եղերն տեսած ժողովուրդ ենք եւ Արցախյան առաջի պատերազմում հպարտանում ենք մեր հաղթանակով, կոտրվածքը վերանում էր մեր մոտ, մենք ասում ենք հայը կարող է, այս պատերազմի պարտությունը մեզ հոգեբանական հարված հասցրեց եւ այս 2.5 տարին մենք պետք է այդ հարվածը ժողովրդի միջից վերացնենք։ Մենք սկսել ենք նորից Թուրքիից վախենալ, դա շատ վտանգավոր ու վատ բան է։ Դե իհարկե կան ուժեր նաեւ, որոնք խորացնում են այդ քաղ տեխնոլոգներ, որոնք խորացնում են այդ վախերը, դա անկեղծ է։ Այո, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեր թուրքերի մասին վախերից, տեսեք քաղաքական եւ հասարակական ինչպիսի ուժեր կան եւ անհատներ կան, որոնք ասում են այ ուր որ է թուրքը գալու է մեզ բոլորիս, թուրքի յաթաղանը կախված է։ Մենք անգամ երկեր ունենք, որը մեզ վախեցնում է թուրքերից, սա էլ ազնիվ լինենք, էլի ամեն մեկի քաղաքական գործի։ Մենք այդ որ էտ ասում ենք այդ անկախության տարիների իզուր այդ առումով անցան, լայն իմաստով իզուր, այդ նաև այդ ֆոնն ենք ասում։ Մենք ճունենք ռազմական մշակույթ։ Ինչ են մեր բանակային երկերը։ Մեր բանակային երկերը ֆիդայական երկերի ընդհանուր շարունակությունն է։ Ավելին ասեմ, այն երկ կա, չա, թուրք ասկյարներ աղջիկներին գերին տարան, որ հարսանեկներն այդ երկը երկում են, ես մեջքով եմ շուր գալի, կճամ երկիներին ասեմ, դա ի՞նչ թեմա է, որ երկում եք, հասկանում եք, չարվեց Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, չարվեց, հիմք չդրվեց, Ռոբերտ Քոչյան եւ Սերժ Սարգսյանի օրոք էլ, ուղղակի ընթացավ իներցիոն լճացում։
և 2018 թվականի իրադարձությունը, հիմա գիտեք, դա պատմություն է արդեն, հիմա գուցե մարդիկ ինչ սիրեն, չսիրեն, ես սա տալիս եմ որպես ինչ-որտեղ պատմական, գնահատական, որպես պատմաբան, հիմա թող ինչ չսիրեն։ Եղածը չվերլուծենք, չի կարող հասկանալ։ Հիմա ես մի բառել ասեմ մեր այսպես կոչված ընդդիմությանը, ինչ եմ այսպես կոչված ասում, որտեվ դաշտ ենք ոչ մի անշանակը չես հասկանում ով ով է։ Հիմա նայեք, 2018 թվականի ֆենոմենը պետք է դնել և վերլուծել։ Որպեսզի արդարացնեն, ոմանք իրենց ասում են հայ ժողովուրդը խելագարվեց։ Ոչ, չխելագարվեց հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը սարսափելի հոգնել էր։ 2018 թվականի վիճակով սարսափելի հոգնել էր։ Ես ունեմ իրավապահ համակարգում ընկերներ, որոնք փոփոխություն էին ուզում, իրավապահ համակարգում ընկերներ, որոնք ապրիլի 10-ին 18 թվականի փոփոխություն էին ուզում եւ ուրախացան 23-ին ապրիլի։ Ես Երևանի քաղաքում նայում ենք, ամենագնացներով շքեղ ճանապարհներ էին փակում մարդիկ, որոնք նյութական խնդիր չունեին, այսինքն հասարակությունը հոգնել էր։ Իսկ մինչև վերջի պահին էլ նախքին որոշ կնեք խոսքս արդեն ադյոս որոշ մարդիկ ճանապարհների վրա մարդիկ էին ծեծում, եւ հիմա երբ որ այս թերությունները ներկա իշխանները տեսնելով ասում են ընտրեք մեզ, մարդիկ ասում են հարգելիս, իմ քանի օր ինձ բառացի մեկը ասեց, ասաց հարգելիս, ընտրեմ, որ նորից գան ինձ ծեծեն։ Այսինքն մեր ընդդիմությունը պետք է հայ ժողովրդի հետ լինի ազնիվ։ Ազնիվ պետք է լինի, ասի ես ունեի սխալներ, 18 թվականին չեղավ ինչ-որ հիպնոզացում։ Հիմա գիտեք, ավելի վտանգավոր պակա, եթե սխալը չի ընդունվում, մարդիր մեջ ասում սխալը չես ընդունում, հիմա եթե իշխանափոխություն լինի, ենթադրեն երկրորդ կամ երրորդ նախագահի անձիկ կան իշխանության, նորից պետք է քննույնը շարունակվի, մարդը դա ինձ պետք չէ։ Սա շատ երկար թեմա է, պարոն Հակոբյան, կարող ենք անդադար վերլուծել իրավիճակը, եւ այո, դա դրա կարիք ունի, որովհետեւ մինչեւ չվերլուծենք, թե ինչ տեղի ունեցավ մինչեւ 2018-ի հետո, նաեւ 2018-ի թեզում, մենք չենք կարողանալու հասկանալ, թե ինչպես առաջ գնալ։ Սա անչափ կարևոր է։ Սակայն, քանի որ այսօր ունենք առանցքային խնդիր, Արցախայության անվտանգության խնդիրը, կցանկանայի լսել վերջում ձեր կանխատեսումը, արդյոք այս գործողությունները ադրբեջանցիները շարունակելու են, երբ դրանք կարող են ավարտվել, արդյոք դրանք կարող են ավարտվել Ռուսաստանի հաջողություններով կամ անհաջողություններով Ուկրաինայում, եւ ինչպես կարող են ավարտվել։ Հարգելի Դավիթ, նախքին թեման մի պաուղակի շարունակեմ, ֆենոմենները վերլուծելու համար գիտական մոտեցումը պետք, նույն 2018-ը պետք է գիտական վերլուծության ենթարկվի, իսկ մեր քաղաքական դաշտում գործող անձիկ գիտականությունից հեռու են այս առումով մասնավորապես։ Հիմա ինչ վերաբերում է Արցախայության, ես բավականին հանգիստ եմ Արցախայության համար, եւ կարծում եմ, որ այս սուրը, որ Ալիևը սենց սրում է, նաեւ իր բացասական էֆեկտով է պայթելու Ադրբեջանի մեջ։ Հիմա նայեք, այսօրվա էպիզոդը լրագրողը գալիս է, ասում է, ես ուզում եմ մտնեմ, խաղապահը չի թողնում։ Հիմա մտածող մարդը Ադրբեջանում ասում է, Բալիև, բա Ղարաբաղի հարցը լուծել է իր։ Էսի ոնց սենց։ Հիմա նայեք, սա երկկողմանի սուր է։ Հա, մի կողմից պրովոկացիոն հիմքեր է ծածում, բայց ներսում հարցեր են առաջանում։ Գիտեք, այնքան անշնորհակալ գործը հիմա կանխատեսում անելը ինչի, որովհետև այս ուկրաինական կրիզիսը, որ կա, սա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ամենամեծ կրիզիսն է աշխարհում, կարելի ասել։ Ծավալները մի կողմ, բևեռների ընդհարման առումով, եւ մենք ցավոք չգիտենք, թե այն ինչպես կավարտվի։ Ես ամեն աստծո բացում եմ արթնանալուց հետո համացանցը եւ ուկրաինական ճակատից լուրեր եմ ворսում, որպեսզի հասկանամ, ընդեղ ինչ է կատարվելու եւ դրա հայլային արտացոլումը ինչ կլինի։ Հիմա նույն ձևով Ադրբեջանի տեսաբաններն են մտածում, եւ իրենք իրենց բանակ ուժեղ են պահում առ հնարավոր բոլոր տարբերակներ, իրենք չեն բացառում եւ Իրանի հետ ընդհարումը, չեն բացառում եւ խաղապահներին հարված հասնելը, չեն բացառում եւ Հայաստանի հարաբերությունները։ Այո, իրենք պատրաստ են, Թուրքիան էլ է պատրաստ։ Դուք նայեք, Թուրքիան ինչ ճկուն է, անընդհատ հայտարարում է Սիրիային հարված, բայց այսօր էլ իմացան, որ երկու շաբաթ էլ հետաձգեց հարվածը։ Այսինքն ուժեղ լինելով պատրաստ են ցանկացած զարգացման։ Իսկ ինչ ենք անում նորից մենք, վերադառնանք Չարաբաստիկ տոնածառին, ինչ ենք անում մենք։ Եվ երբ որ այդ ծանր պահը կգարցվի, շատ լավ է, թեև դրամի արժեքը եւ այդ բաները պետք է հաշվի առնել, շատ լավ է, նորմալ մարդը չի կարող դրա համար չուրախանալ, շատ լավ է, բայց մեր բանակը հայեցակարգային բարեփոխման կարիք ունի, հայեցակարգային, երբ որ նույն ադրբեջանական եւ ուկրաինական մեկնաբանումն է, Կավալենկոն Ալեքսանդր, ես այսօր նայում եմ Telegram ալիքը, գրում է ռուսական մոդելը պարտություն կրեց Ղարաբաղում, ոնտեղ թվարկում է նաև Ուկրաինան։ Հիմա դա հայտնի ճշմարտ, ինչ ենք անում մենք այդ ուղությամբ։ Մենք գիտեք ինչա պետք, մենք վճռական
Եվ համարձակ քայլերը պետք է տա, որ հետո պատերազմից հետո ներողություն եմ խնդրում, ուրեմն Պապիկյանն էլ ասեց, ռուսների հետ համաձայնություն ենք ձեռք բերել, բանակի բարեփոխումների եւ ախր ռուսները բարեփոխող լինեին իրենց, գիտեք, 2000, ասենց ավարտենք մեր խոսքը 2022 թվականի փետրվարի 24-ը ռուսների համար եղավ սթափեցման օր։ Իրենք մինչև այդ ուրիշ ձև էին լրիվ պատկերացնում իրենց բանակը։ Հասկանում եք, եւ իրենք այդ հոգեբանական ցնցումից հիմա իրանք սենց տենդագին ձևով մտածում են, ինչ անել։ Ինչ անել։ Բայց ախր այդ անելու համար պետք է գիտական պոտենցիալ, տեխնիկական պոտենցիալ, ֆինանսական, կազմակերպչական եւ հիմա մեր ռեսուրսը ավելի հեշտ է, մենք 50,000 հոգու հարցով պետք է որոշենք ինչ անել։ Եկեք անենք։ Եկեք անենք, սա բոլորիս անվտանգությունն է։ Եվ եթե թուրքը եկավ, ինքը չի նայ դու Բևերի կողմնակից ես, Քոչարյանի կողմնակից ես, Նիկոլի կողմնակից ես, Սերժի թե Լևոնի։ Այս այ ամենասարսափելի։ Դե խնդիրը սկզբից մեր մեջ լուծենք, հետո ասնենք այլոց մեղադրում։ Մեր մեջ Հակոբյան։ Ուժը ուժն է ծնում իրավունք, երբ որ մեր դիվանագետը կգնա բանակցությունների սեղանին կնստի, հարգելի Դավիթ, ձեր ռոպեներին քչե գողանամ։ Եվ երբ որ մեր սպեցնազը Լաչինի միջանցքում Թուրքի զինվորների դիակներ փռած կլինի ու ամուր պահած կլինի, Արադ Միրզան ուրիշ ձև կխոսա։ Իհարկե։ Երբ որ մեր հրետանին Ջերմուկում առաջ խաղացած թշնամուն հողի հետ կխառնի, դրանից հետո մեր վարչապետը Ալիևի հետ հանդիպելուց ուրիշ ձև կխոսա։ Իսկ հիմա գնում ես Ալիևի ծիծաղը մասը, գիտեմ դու ինչ ես։ Այսինքն ցավալի բան է։ Ցավալի օրեն, պարոն Հակոբյան, անչափ հաճելի էր ձեզ հետ եղել։ Զրուցել հույս ունեմ դեռ հնարավորություն կունենանք հանդիպել Տաղավարում։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Տաղավարում հյուրընկալել էի ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Այժմ էլ կապեմ հաստատել ու Ֆրանսիա շատ կարևոր հարց ունենք քննարկել ու Ֆրանսիայի հարդգործնախարարը հայտարել էր, որ Եվրամիության դիտորդական առաքելության ծառայության ժամկետը Հայաստանում պետք է երկարաձգել, սա անչափ կարևոր է, բացի այդ Ֆրանսիայում է գտնվում նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մենք այժմ կապենք հաստատել ու Ֆրանսիա, ես զրուցելու եմ ու այս հարցերը քննարկելու եմ մեր հայրենակի ցանային հասարակական գործիչ Իլդա Չոբոյանի հետ։ Տիկին Չոբոյան, շնորհակալ եմ կրկին, որ ժամանակ գտաք, միացաք մեզ, կարևոր հարցեր կրկին ունենք քննարկելու, եթե դեմ չեք անդրադառնաք դրանց։ Ինչ են, հայեր ցես։ Տիկին Չոբոյան, Ֆրանսիայի արտգործնախարարը ազգային ժողովի հետ հարց ու պատասխանի ժամանակ Ֆրանսիայում հայտարարել էր, որ հաշվի առնելով առկա իրավիճակը Հարավային Կովկասում եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կամ գործընթացների տիրույթում, կարիք կա դիտարկել Եվրամիության դիտորդական առաքելության ժամկետի երկարաձգումը։ Սա ինչ մեսիջ է, սա Ֆրանսիայի կողմից դիտարկվող քաղաքականությունն է Հարավային Կովկասում, թե սա Եվրամիության հետ փոխկապակցված գործողությունների հայտարարություն է, որ անում է Ֆրանսիայի արտգործնախարարը, կա գործնական առանցք, թե ոչ։ Գիտեք, գործնական առանցքը այն է, որ եթե այսօր այդ դիտարկող հանձնախումբը, այդ խումբը, որ սահմանի վրա գտնվի այսօր գա, այդ մեկը գբարդին Ֆրանսիայի կողմնակցության, ֆրանսական իշխանությունների կողմնակցության, որովհետև գարձեմ, որ եթե Ֆրանսիայի ջնշումները չլայնին եւ եթե Ֆրանսիայի քաղաքական որոշումը չլար Տիբանակիդորեն Տիբանակիդական հարթակի վրա կորձելու, գարձեմ, որ այս դիտորդներու առաքելությունը քույթուն չի ունենա։ Այս իմաստով բոլորովին բնական գտնեմ, որ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության մեկ մասնիկը լա այս
այս առաքելության կողմնեության շարունակականությունը, հետևաբար շատ նորմալ է, բոլորին բնական է, որ Ֆրանսան ուզեի շարունակել, եւ կգարձեմ, որ կհաջողի Ֆրանսան այս ուղությամբ, ուրեմն այս բանի առաքելության կողմնեությունը երկարացնելու, կգարձեմ ճիշտ բան է, ճիշտ ուղությունն է այս հռոմով. Միայն թե պետք է գիտնանք, որ այս առաքելության իրավասությունները եւ կորձոն այսպես արդյունքները, արդյունավետությունը իսկապես շատ սահմանապակ է, եւ կարծեմ, որ Հայաստան պետք է թիմի շատ ավելի լայն միջոցների պետք է թիմի այսօր։ Ինչպիսի միջոցների, որովհետև երբ խոսում ենք երկարաձգման մասին, ԵՄ դիտորդների առաքելության երկարաձգման մասին, Հայաստանում շատերը քննարկում են նաև թվականակի ավելացման մասին այդ դիտորդների, որովհետև եթե չեմ սխալվում 40 հոգանոց խումբը, կարծես այնպես չէ, որ կարողանում է ապահովել ամբողջ շփման գծի երկայնքի անվտանգությունը կամ դիտորդությունը, Ադրբեջանը շարունակում է կրակել եւ մեղադրել հայկական կողմին, ապա ինչպիսի գործողությունների պետք է դիմի Հայաստանը։ Նախ, ինչպես դուք գսեք, ընդլայնման այդ առաքելության անձնագազմի ընդլայնման մեկ բան պետք է, աշխատանք պետք է դարձնի ընդլայնման ուղղությամբ։ Երկրորդ, կարծեմ, որ յահկի ուղիղ բանը պետք է, միջնորդությունը պետք է, որպեսզի ուրիշ ուժեր դերակայվին, ինչու՞ չէ ուզել ֆրանսայեն, որ ֆրանսական ուժեր դերակայվին, որովհետև մագը լեորդուն, մագի կորձունեություն այդ ուղությամբ պիտի գասեցվի, յահկի կորձունեությունը թերևս, այսինքն յահկի ներկայությունը, յահկի ուժերի ներկայությունը թերևս շատ ավելի դժվար մեջտեղ կա, բայց ինչու՞ Հայաստան չի բանջել ֆրանսային, որ ֆրանսական ուժեր դերակայվին այդտեղ։ Եվ հիմա այսինքն, եթե Հայաստան այդպես թիմի է Ֆրանսայի, արդյունքը հստակ չէ, թե Ֆրանսա կընդունի կամ չընդունի, բայց այս փերումով, այս թիմումի փերումով, կարծեմ, որ որոշ չափով ճնշում կկատարվի նաև ռուսական ուժերու վրա, որպեսզի ռուսական ուժերը շատ ավելի արդյունավետ աշխատեն այդտեղ։ Այս վերջին օրերու պատահած իրողությունները գտնան, եթե ռուսական ուժերու վրա այդ ճնշումը եւս բանեցվի, որ ռուսական ուժերը պիտի չթողեն, որ սահմանը փակվի, Ստեփանագերդի ճամփան փակվի, ովևէ ուժի դողմե, կարծեմ, որ ռուսական կողմը նաև շատ ավելի ուշադիր դառնա։ Հիմա այս ուժի հարաբերություններու խնդիրը դա այսօր արևմուտքի եւ Ռուսաստանի ուժերու հարաբերակցությունը քույթյուն ունի։ Այդ ուժերու հարաբերակցությունը պետք է բարձրացողը լա եւ ոչ թե իջնող, բա ներքև իջնողը լա։ Գործադրեմ ասածս, մինչև վերջերս ռուսական կողմը գխոսեր, այսինքն ռուսական ռուս արտգործ նախարարը գխոսեր Արցախի գահկավիճակի մասին, ըստեղ որ գահկավիճակը պետք է հետացկեն։ Երբ արևմուտքի կողմը Ֆրանսայի ազգային ժողովի եւ ձերագույտի կողմի որոշումները բանացեվերը այդ հարցը մեկ կողմ դրած էին, եւ մասնավորապես Ֆրանսայի արտաքին քաղաքականությունը այդ հարցը մեկ կողմ դրած էր եւ խոսվեր բարձրապես իրավունքներու մասին, առանց ասելու թե ինչ իրավունքի մասին է խոսքը, ռուսական կողմը սկսավ նաեւ իր գահկավիճակի խնդրի մասին լրել։ Եթե մենք պիտի փորձենք երկու գետոններու, արևմուտք եւ Ռուսաստան, այսպես հարաբերակցությունը իկործ դնել, այդ հարաբերակցությունը պետք է լինի իշխ Հայաստանի եւ Արցախի իրավունքներուն եւ ոչ թե Արցախի իրավունքներու լրացման ի նպաստ։ Չեմ ես հստակ ասած թե ոչ, բայց կգարձեմ, որ շատ կարևոր է, որ այդ այսպես քաղաքական ճնշումը քույթյուն ունենա, մեկ կողմի վրա հենելով մյուս կողմը պիտի չչանդեսվի այս քաղաքական մեջ, Հայաստանի քաղաքական մեջ։
Կատին Կոլոնան իդեպ էս արդին առադարձել էր հենց ռուսական կոնտեքստում, հետաքրական նայն էր, որ Կոլոնան ասել էր, որ այո, պետք են որոշակի երաշխիքներ խաղաղության ապահովման համար հարավային Կովկասում, և պարզ է, որ Ռուսաստանի Դաշնությունը իր գործողություններով չի կարողանում ապահովել կամ ունակ չի ապահովել այդ խաղաղությունը։ Կարելի է ենթադրել, որ այս հայտարարությունը իրականում արվել է ոչ թե հայկական հարցերի կոնտեքստում, այլ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության Ռուսաստանն ուղղված և հասցեագրված հարցերի կոնտեքստում։ Շատ ճիշտ նկատեցիք, ես կգարձեմ, որ ամեն ինչ, որ գսվի Ռուսաստանի մասին այսօր, ինչ պարականելու մեջ, որ գտնվինք Արցախի հարցի, Հայաստանի, Հարավային Կովկասի կամ որևէ ուրիշ քաղաքական խնդրի մասին, այս Ռուսաստանի մասին երբ խոսվի, այդ խոսույթի մաս կգազմե հակառուս մեկ այսպես փաղաթղիչ։ Եվ այդ է, որ գտնենք բոլոր ելույթներում մեջ, Արքոս նախարարի, գարավարության ներկայացուցիչ քաղաքորդիչներու, այսինքն նախարարներու, զանազան ելույթներում մեջ, խորհրդարանի մեջ, այդ փաղաթղիչը գոյություն ունի և ունենա համընդհանուր, այսինքն ընդհանուր կոնտեքստի պերումով, Արևմուտք և Ռուսաստան արջագատման կոնտեքստի պերումով պիտի գոյություն ունենա, բայց կգարձեմ, որ այս բանը խոսույթեն ամթին չի գտնականցնի Ֆրանսիայի բարակային, որովհետև իր տարբերություն եվրոպական մյուս երկիրներու և Միացյալ Նահանգներու, մասնավորապես, կգարձեմ, որ Ֆրանսան դագավին կփորձե երկխոսության հարթակը ստեղծել Արևմուտքի և Ռուսաստանի միջև։ Այնպես որ կգարձեմ, որ պետք չէ շատ մտահոգվել այս խոսույթին, և նույնիսկ Ռուսաստանը իսկ պետք չէ շատ մտահոգվի այս խոսույթին, որովհետև սա մաս կգազմի ընդհանուր մեկ մտնոլորդի, որու մաս կգազմի նաև ֆրանսական քաղաքականությունը, պետք է անդին անցնի, այս խոսույթին անդին պետք է անցնի։ Դեք ինչ Հովոյան, հաշվի առնելով ֆարկա իրավիճակը Լաչինի միջանցքում, վստահ եմ գիտեք, հետևել եք իրադարձություններին, նախ ֆեյք էկոլոգները փակեցին կյանքի ճանապարհը, այնուհետև այսօր լրագրողները այդ ֆեյք էկոլոգների Իվանյան Զորամաս մեկնելու համար փորձում էին ինչ-ինչ գործողություններ իրականացնել Շուշիի Քարինտակի հատվածում, ճանապարհ հատվածում միջանցքի, և այս ընթացքում Արայի Քարությունյանն էր գտնվում Ֆրանսիայում, և հենց նոր կարդացի, որ Ֆրանս 24-ին էլ հարցազրույց է տվել, որոշակի մանրամասներ հայտնելով իր այցի նպատակների մասին, Արցախում առկա և Արցախի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների մասին, արդյոք այս քայլերը, օրինակ Արայի Քարությունյանի ընդունելը, չի կարող դառնալ պատճառ Ադրբեջանի ռազմական ժղաձգումների համար, որովհետև նախ Ֆրանսիան սենատի, ապա նաև ազգային ժողովի մակարդակով բանաձևեր է ընդունում։ Ֆրանսիայի նախագահ նույն, եթե չեմ սխալվում, Ֆրանս 24-ի եթերում էր հարցազրույց տվել, որտեղ որ Ադրբեջանին Ֆրանս 24-ը չէր, բայց պետական ալիքներից մեկն էր, եթե չեմ սխալվում, որի ընթացքում ինքը ագրեսոր էր համարել Ադրբեջանին։ Հիմա էլ Ֆրանս 24-ը ամեն դեպքում, որին հարցազրույց է տվել Արայիկ Հարությունյանը, պետական հերուստալիք է, չէ՞, Ֆրանսիայում։ Եվ Արայիկ Հարությունյանին հյուրընկալում են, հարցազրույց են վարում Լեռնային Ղարաբաղի հետ կապված, հարցեր են ուղղում վերջին բանաձևերի հետ կապված, Արցախի ապագայի հետ կապված, արդյոք սա չի սրում իրավիճակը, թե ընդհակառակը ցույց է տալիս և միջազգային հանրությանը և Ադրբեջանին, որ Ֆրանսիան շարունակական ջանքեր է գործադրելու Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության հիմա ինչպես ընդունված է ասել պաշտպանության համար։ Գիտեք, կգարձեմ, որ Ալիև իսկապես պետք չունի Ֆրանսայի բադրվագին, Ֆրանսայի ընդունելության որակի բադրվագին, պետք չունի Արցախի վրա հարձակվելու համար, և այդ բոլոր վերջին դեպքերը սա ցույց կտան։ Կգարձեմ, որ շատ կարևոր է Արայիկ Հարությունյանի Ֆրանսիա այցելությունը, որովհետև Ֆրանսիա քրեթե միակ երկիրն է, որ բարեացական կգտնվի այս խնդրի հանդեպ, և եթե հետաքրքրությունը բարձրանա Ֆրանսիայի մեջ, այդ բարակային կարելի է հավելյալ քայլեր հուսալ և ոչ թե հակառակը, այսինքն եթե այդ գասկածով և վախով Արցախի ներկայացուցիչը չգտնվի Ֆրանսիայի մեջ, բան պիտի չփոխվի ընդհակառակը, կարծեմ, որ համենայն դեպս ընդհանրապես հայկական քաղաքականության մեջ մենք շատ ավելի պետք է համարձակ գտնվինք և պետք չէ մեր վախերով անկողջության մատնվինք, սա ուղիղ բան է
այս խնդրի ուղիղ պատկերազարդ այսպես փաստն է, չեմ կարծեւոր դակտերությունը լա Ադրբեջանի վերաբերմունքի, ես կկարծեմ, որ Ադրբեջան ինք նախ պետք է այսօր իր միջազգային այսպես բանի մասին, համբավի մասին պետք է մտահոգվի, որովհետև հետս հետ է օղակը, չեմ ասել, որ օղակը կսեղմվի, բայց հետս հետ է հանրային գարձիքի մեջ համենայն դեպս, ոչ քաղաքական քայլերի մեջ տակավին, հստակ է հանրային գարձիքի մեջ, որ Ադրբեջանի այս բարկակիցը ընդունելի բարկակից չէ, նույնիսկ եթե որոշիչ բաներ չենք տեսնել այսօր հանրության դոմեր, այսինքն քաղաքական հանրության դոմեր, միջազգային ուժերի կողմեր այս ուղությամբ. Կգարձեմ, որ շատ ավելի պետք է աշխատիլ այդ ուղությամբ, որ Ադրբեջանը վերջնականապես ընդհանուր առմամբ, այսինքն հանրային միջազգային հանրության կողմեր, այսպես մատնացույց եղող մեկ ուժի դերացվի, կամ թե մենք վախնանք, որ Հայաստանի կամ Արցախի իշխանությունները այս քայլը չնեն, որ Ադրբեջան չհարձակվի, այն քայլը չնեն, որ Ադրբեջան չհարձակվի, մենք շատ ավելի համարձակ քայլերում պետք ունենք այսօր։ Տիկին Չոբոյան, եթե չեմ կարող չանդրադառնալ ռազմական կարողությունների հարցով, ֆրանսիական բանաձևում, գիտեք, դրույթ կար, որ կոչ էր արվում Ֆրանսիայի կառավարությանը ռազմական կարողությունների առումով օգտակար լինել եւ աջակցել Հայաստանին, երբ խոսում ենք ռազմական կարողությունների մասին, առաջին հերթին Հայաստանում պատկերացնում են զենք զինամթերք, ֆրանսիական նորագույն զին տեխնիկա, միջդեռ ինչ եք պատկերացնում դուք եւ ինչ եք բացելում ես համար, ինչ տեսակ ճակերտ եք բացելու, գուցե այդ կարողությունների ավելացումը բացառապես կրթական մակարդակի վրա է, կամ չգիտեմ, գիտելիքների մակարդակի վրա է, ինչ է այդ կարողությունների ավելացումը Ֆրանսիայի բանաձևում։ Ես անձնապես ցեզ կմտածեմ, ուրեմն ինձ համար շատ կարևոր է, որ Ֆրանսա ռազմական եւ ռազմավարական օգնություն տվել Հայաստանին, բայց խնդիրը այն է, որ մեկ կողմ է ասկային ժողովի ելույթի, այսքան ժողովի փանացելի մեջ այդ թրույթը չկա, եւ երկու բալատներում միջև մեծ բավական կարևոր դակերություններ կային, սենատի, այսինքն ձեռագույտի որոշումի մեջ այդ թրույթը կա, որ Հայաստան պետք է ֆրանսայի ռազմական օգնությունը ստանա ֆրանսային, բայց պետք է գիտնալ, որ ձեռագույտի որոշումը, ձեռագույտի փանացերի նախաձեռնողները Ֆրանսայի կառավարության ընդդիմություններ, հանրապետականներն էին, որոնք նախաձեռնեցին, եւ մյուս ուժերը միացան հանրապետականներուն, ուրեմն այդ քվեարկողներում մեջ չկա կառավարական մուսակցությունը ձեռագույտի մեջ, մյուս կողմը ընդհակառակը ազգային ժողովի որոշումի մեջ կառավարական մուսակցությունն է, որ նախաձեռնություն արա, և իր մեծամասնությամբ և մյուս ուժերը միացան իրեն և կվերգեցին, և այդ երկրորդը շատ ավելի հստակ և հարազատ կերպով գցոլացնե, այսինքն ազգային ժողովի որոշումը գցոլացնե կառավարության անելիքները, և նկատի գուզեմ ձեր ուշադրության հանձնել այն, որ նախարարը, որ խոսք առավ այս ելույթներին վերջ, այս քննարկման ընթացքին, շատ հստակ կերպով ասաց, որ Հայաստան չի բահանջել իր մեջ ուրիշ բան, քան քաղաքական և դիվանագիտական աշխատանք։ Ուրեմն մեզի համար այստեղ հստականա, և եթե Հայաստան չի թրժեր, չի հերկեր այս լուրը, այստեղ հստականա, որ Հայաստան Ֆրանսային ինչ կբահանջի, մինչև ու գերտան Հայաստանի բահանջները Ֆրանսային։ Հետևաբար կգարձեմ, որ հարցը պետք չէ ուղղել Ֆրանսայի, պետք է ուղղել Հայաստանի իշխանությունները։ Եթե Հայաստան իսկապես ուրիշ բան ուզի ֆրանսայեն, այդ պարակային ֆրանսահայությունը եւ ֆրանսային Հայաստանի բարեկամները Ֆրանսայի մեջ աշխատին, կգնան աշխատին, կործել եւ առնվազն փորձել զորավիկ կանգնել Հայաստանի բանջարեղեն։ Բայց եթե Հայաստան այդ չի բանջարեղեն, մենք չենք կգնանք ծշպախտապակ, չենք կգնանք Հայաստանի իշխանություններին, ի հեջուկս Հայաստանի իշխանություններու այդպիսի բանջարեղեն տնել Ֆրանսայի վրա։ Ցավալի ճշմարտություն է, իրապես ցավալի ճշմարտություն է, որտեղ Հայաստանի տիրույթում անդադար քննարկվում է, որ դե
տեսեք, Ֆրանսիան երբեք չի գա, չի օգնի, որովհետև դա քաղաքական է, դիվանագիտական հայտարարություն են, միջդեռ հստակ է, որ Ֆրանսիան իր ազդակը տվել է Հայաստանին շատ հարցերում օգնելու, իսկ Հայաստանի իշխանությունները ամենայն հավանականությամբ ազնիվ լինեն եւ անկեղծ, գուցե վախենում են հենց Ռուսաստանի Դաշնության իշխանություններից, հետեւապես խորը համագործակցություն չեն ծավալում Ֆրանսիայի հետ, ստանալու են կարողությունները, որոնք կարող է Ֆրանսիան մեզ տրամադրել։ Ես սա ցավով եմ ընդունում, եւ քանի որ դուք ասում եք, որ ավելի շատ խնդիրը հայկական կողմն է, մենք երբեք չենք կարողացել ձևակերպել մեր կարիքները, բայց Ֆրանսիան կարծես մեզնից լավ է կարողանում ձևակերպել մեր կարիքները։ Ֆրանսա այսպես կբախվի Հայաստանի բանջարու քողարկման տակ։ Ֆրանսա գսե, գիտեք, դուք ասկային ժողովի անդամներ կամ ձերագույնի անդամներ կամ հասարակություն կամ մտավորական հաստաս եւ այլն, դուք մեզ մեր այսինքն այս իշխանները դվանջեք, բայց Հայաստան այդ չի բանջեր մեզ մեր։ Ուրեմն որոշ չափով Ֆրանսա այդ բադրվագը կտած է, որ Հայաստան չի բանջեր, հիմա մեկ։ Երկրորդ, գարձեմ, որ որոշ չափով ճիշտ պետք է լա Ֆրանսայի ասածը, որովհետեւ չի ներկված Հայաստանի իշխանությունների կողմը, հետեւաբար գարձեմ, որ երկուստեք այստեղ պատասխանատվություն կա։ Երրորդ հարցը ծեր դրած հարցն է Ռուսաստանի կողմն է, բայց եթե Հայաստան ինք որոշե, թե իր գենսունակության եւ իր գենսական ուժերը ուր են, իր գենսական այս շահերը ուր գտնվին, այդտեղ գարձել է Ռուսաստան եւս Ռուսաստանի վրա եւս որոշ չափով կորզելու եւ աստելու աստակներ գտնանք գտնվի, բայց այդպես այդտեղ չենք տակավին դժվարտաբար։ Տիկինչո բոյան, ինչպես միշտ դուք բացեցիք ֆրանսական ճակերտները, մեզ համար ավելի ընկալելի դարձավ ֆրանսական քաղաքականությունը գոնե թե այս փուլում եւ այն հայտարարությունները, որ արվում են, անչափ շնորհակալ եմ կրկին հետաքրքիր զրույցի համար, հույս ունեմ, որ ֆրանսական ուղղությամբ իրադարձությունների զարգացմամբ դեռ հնարավորություն կունենանք զրուցել։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Ֆրանսիա, զրուցում էի մեր հայրենակից հանրային հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Տիկին Չոբոյանը, ինչպես միշտ կրկնում եմ, բացեց որոշակի ճակերտներ, մեզ բացատրեց, թե ինչ ասել է ֆրանսիական քաղաքականություն եւ արձանագրեց ամենակարևորը, որ գուցե ֆրանսիական կողմն էլ ինչ-որ պահի պատրաստ է անհամեմատ ավելի խորացնել այն հարաբերությունների մակարդակը, որ Հայաստանը ունի Ֆրանսիայի հետ, ճակերտավոր առանձնաշնորհյալ հարաբերությունները բերել ավելի բարձր մակարդակի, օրինակ ռազմավարական մակարդակի, Հայաստանին աջակցելով նաև այո ռազմավարական տարբեր ոլորտներում, բայց Հայաստանի իշխանություններն էլ փաստորեն ինչ-ինչ գործոնների ձելնելով ստացվում է, որ Ֆրանսիայի հետ հարաբերությունների խորացում կարծես չեն պահանջում Ֆրանսիայի իշխանություններից, ինչդեռ որոշակի ազդակներ գոնե թե գործադիրի մակարդակում, սենատում եւ ազգային ժողովում մենք արդեն նկատել ենք, եւ սա ցավալի արձանագրում է։ Անցնենք առաջ։ Ինչև Արցախի կյանքի միջանցքի լրատվական կրիզիսը հայտնի դարձավ, որ Արցախի Իվանյան քաղաքում տեղի է ունեցել ռուս խաղապահների հրամանատարության եւ ադրբեջանցի այսպես կոչված բնապահպաններից կազմված մոնիտորինգային խմբի քննարկումները։ Բանակցություններից հետո ադրբեջանցիները վերադարձել են օկուպացված Շուշի քաղաք։ Այլ մանրամասներ այս հանդիպումից չկան, բայց Բաքուն ըստեղության հասավ իր նպատակին ու մտավ Իվանյանի հայկական զորամաս, որտեղ այս պահին տեղակայված են ռուս խաղապահները։ Մենք ամբողջ օրվա ընթացքում քննարկեցինք, թե ինչու ադրբեջանցի լրագրողներին թույլ չտվեցին գնալ Իվանյան իրենց ֆեյք բնապահպանների եւ խաղապահ զորակազմի հրամանատար գեներալ Վոլկովի հանդիպումը նկարահանելու համար։ Շատերը Հայաստանում սկսեցին ծափահարել իդեպ Վոլկովին, այդ համարցակ քայլը անելու եւ ադրբեջանցիներին Իվանյանի զորամաս մուտք գործել թույլ չտալու համար, արգելափակելու համար ճանապարհը, բայց մեծ հարց է բացվում, թե ինչ տեսակ հարցեր էին իրականում ադրբեջանցի ֆեյք բնապահպանները քննարկում գեներալ Վոլկովի հետ։ Արդյոք հենց գեներալ Վոլկովին պետք չէր, որպեսզի ադրբեջանցի լրագրողները ներկա գտնվեին այդ հանդիպման ժամանակ։ Հարցերը շատ են, որովհետեւ ասեկոսեներն են շատ առաջին հերթին Արցախի քաղաքական հասարակական կուլիսներում։ Շատերը քննարկում են, որ այս սրացումները ոչ միայն նպատակ ունեն խորքային իմաստով քարն դել ռուս խաղապահ կոնտինգենտի ծառայության գլխին, այլ նաև իրապես ինչ-ինչ հասկանալի եւ ընկալելի դաշտ բերել հենց հրամանատարությանը, որ ինչպես միշտ պատմության ամբողջ ընթացքում զբաղվում է ինչով ցանկանա, գուցե այն տարածներում, որոնք իրեն վստահված են։ Սա ադրբեջանական սիմվոլիկայի դեպ ամեն ինչից շատ, որով իրենք ցուցադրում են այս
գործընթացները, որոնք իրականացվում են Լաչինի միջանցքով, այս սիմվոլիկայով իրենք ցուցադրում են, թե եթե Արցախի մնացյալ տարածքը չեն կարողացել մտնել զորքով ու զենքով, կմտնեն քաղաքացիական զինանոցով ու միևնույնը կապահովեն իրենց ներկայությունը։ Իսկ այդ ներկայությունը հեշտ է ապահովել, երբ տեղում իրենց պարտականությունները չկատարող ռուս խաղապահ կոնտինգենտի հրամանատարությունը նման ցանկություն չունի եւ զբաղված է բացարձակապես այլ բանով, քան ծառայություն իրականացնելը։ Ցավալին այն է, որ լրագրողների ու ֆեյք բնապահպանների միջոցով ազերիներն իրապես ապահովում են մուտքն Արցախի տարածք։ Իդեպ միջանցքում լրագրողների պրովոկացիան ուղիղ դրան ուղիղ փոխկապակցված էր հենց այդ ֆեյք բնապահպանների Իվանյանի զորամասում տեղի ունեցող հանդիպումը լուսաբանելու հետ։ Այդ հանդիպմանը կարիք կա նշել մասնակցել են ինչ-ինչ տեղեկություններով նաև Արցախը ներկայացնող պաշտոնյաները։ Ինչևէ, որքան կդիմանա խաղապահ կոնտինգենտ ու ինչ հակակայլեր կձեռնարկեն Արցախի իշխանությունները։ Միակն ինչ տեսվել է այսօր Արցախի իշխանություններից նախագահ Հարությունյանի մեկնաբանությունն է, որում ինքն ասում է, թե Ադրբեջանը ցանկանում է կտրել այդ միակ եւ վերջին կապը Լաչինի միջանցքը արտաքին աշխարհի հետ, խեղդամա անելով Արցախը։ Ապա հավելել է, որ Արցախում ցանկանում են, որ Լաչինի միջանցքն ունենա լրացուցիչ միջազգային երաշխիք։ Սակայն ում է այդ պահանջն ուղված, ռուսական իշխանություններին, Նիկոլ Փաշինյանին, թե ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը, իսկ ուզի առհասարակ Ֆրանսիայի իշխանությունների։ Եվ վերջո Փաշինյանն ու Ալիևն անգամ չհանդիպեցին Բրյուսելում քննարկելու Բաքվի լկտի պահվածն ու եվրոպական մեխանիզմներով զսպելու Ալիևի պրովոկացիաները։ Բայց որքանով հայտնի դարձավ այսօր, Բրյուսելյան հանդիպումն օգտակար էր ռուսական միջնորդության համար։ Բրյուսելյան միջնորդության տապալումը օգտակար էր ռուսական միջնորդության համար։ Մոսկվան ստիպեց կողմերին փաստորեն կրկին վերադառնալ իր դաշտ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Պեսկով այսօր հայտնել է, որ Նիկոլ Փաշինյան Իլհամ Ալիև հանդիպումը կարող է տեղի ունենալ Սանկտ Պետերբուրգում։ Նա հավելել է, որ Ռուսաստանը պատրաստ է տրամադրել ողջ անհրաժեշտ օգնությունը Ալիևի և Փաշինյանի նոր հանդիպումն իր տարածքում անցկացնելու համար։ Այսօր լրագրողներին հայտնել է, այո, ինչպես նշեցի, Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Պեսկովը։ Թեման շոշափվել է նաև մեր ազգային ժողովում։ Խոսել է կրկին մեր խոսնակ, բայց արդեն ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը, լսենք նրան։ Նաև պայմանավորվածություն է ձեռք բերվել հաջորդ հանդիպման վերաբերյալ և նա երկրի ղեկավարների մասով դեռ մենք որևիցե կոնկրետ ինֆորմացիա չունենք, բայց կրկնում եմ Բրյուսելով ժամանակակից որևիցե կոնկրետ ինֆորմացիա չունենք, բայց կրկնում եմ Բրյուսելով ժամանակակից չկա։ Ինչքեր են կոնկրետ փորձում հանդիպում կազմակերպել, որ կողմը։ Գիտեք ինչ, բոլոր կողմերը չեմ կարող ասել, կախված է Այո, հնարավոր է։ Բացի այն, որ ռուսական կողմը փորձում էր հայ-ադրբեջանական բանակցությունների բարձր մակարդակում զբաղեցնել դոմինանտ դեր, հայտնի է, որ միջին մակարդակում փոխվարչապետերի հարթության վրա Մոսկվան ամեն դեպքում ունի հեգեմոն դիրք, քանի որ Գրիգորյան Մուստաֆաև հանդիպումները մեծամասամբ անցկացվում հենց ռուսական հովանու ներքո։ Մի այդպիսի հանդիպում են տեղի ունեցավ 3 Պաշտոնական հաղորդագրության մեջ ասվում է, որ դեկտեմբերի 6-ին Մոսկվայում կայացել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի, Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օբերչուկի և Ադրբեջանի Հանրապետության փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի համանախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի 11-րդ նիստը։ Կողմերն ընդգծել են Ռուսաստանի Դաշնության դրական դերը Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև հարաբերությունների կարգավորման, ինչպես նաև նրանց միջև տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշարջապակման ուղղությամբ ջանքերի գործադրման հարցում։ Նիստի ընթացքում քննարկվել են հարցեր կապված Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև ու տարածաշրջանում երկաթուղու կառուցման, երկաթուղային հաղորդակցության զարգացման և փոխադրումների կազմակերպման հետ։ Ասվում է, որ կողմերը կշարունակեն աշխատել Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ղեկավարների տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշարջապակման վերաբերյալ երկկողմ հայտարարությունների իրականացման ուղղությամբ։ Այս հանդիպման մասին խոսել է նաև Փաշինյանը այսօր ազգային ժողովում կայացած հարցուպատասխանի ժամանակ, հաստելով, որ բանակցություններում որևէ հստակ արդյունք, այդ թվում նաև տրանսպորտային հարցերի շուրջ, չի արձանագրվել, չնայած հայկական կողմի հստակ շահագրգռվածությանը։ Լսենք։ Երեք հանդիպման մասին Ռուսաստանի Դաշնության կառավարության կայքում տեղադրվել է հաղորդագրություն և նաև կարող եմ ասել, որ քննարկվել է
Երասխ, Օրդուբաթ, Մեղրի, Հորադիզ և Աթուղու վերաբացման հարցը, չեմ կարող ասել, որ որևէ կոնկրետ արդյունք ունենք ցավոք սրտի, բայց ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և շահագրգռված է այդ ծրագրի իրականացմամբ, և մեր առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է օր առաջ սկսել երկաթուղու վերականգնումը, և մենք նախկինում բարձրաձայնել ենք մեր պատկերացումները, և այդ պատկերացումների շուրջ ընդհանրության արձանագրման պահից պատրաստ ենք սկսել երկաթուղու վերականգնման աշխատանքները, և իհարկե կարծում եմ ավելորդ է ասել մեր ընկալումը, որ երկաթուղին և ճանապարհները պետք է գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում։ Ուշագրավն այն է, որ Բաքուն մի ձեռքում պահում է բանակցային գրիչը, նյուսում ճնշման զենքը, քանի դեռ ցերեկը քննարկում էր ադրբեջանական հերթական պրովոկացիայի թեման, ազերիները հերթական մի կեղծ տեղեկությունը տարածեցին, թե հայկական ուժերը կրակ են բացել իրենց դիրքերի ուղղությամբ, մերոնք իհարկե ստիպված էին կրկին հերքել ադրբեջանական այս ապատեղեկատվությունը, նշելով, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները դեկտեմբերի 7-ին ժամը 12-ի կողմերը կրակ չեն բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ու որ դա Բաքվի հերթական ապատեղեկատվությունն է։ Այս իրադարձություններն իրապես վկայում են Արցախում արցախյան պաշտպանության ուժերի առկայության անհրաժեշտության մասին, նման պրովոկացիաները ստիպում են, որ մենք ունենանք նման ուժեր, քանի որ Բաքվի կողմից վարվող այս ռազմատենչ քաղաքականությունն ուղիղ վտանգի տակ է դնում հայերի խաղաղկեցությունը Արցախում։ Ու պաշտպանության բանակի գոյության կարևորության մասին ի դեպ այսօր խոսվել է նաև ազգային ժողովում արտգործնախարար Միրզոյանի կողմից, նրա կողմից հիշատակվել է հարցը, հենց հարցու պատասխանի ժամանակ ազգային ժողով կառավարություն լսենք։ Ես վստահ եմ, դուք գիտեք, որ մենք բազմիցս հայտարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի տարածքում չունի որևէ զինված կազմավորում։ Մենք գիտենք, որ Լեռնային Ղարաբաղ ունի պաշտպանության բանակ, և այս միավորման բանակի անվանումը ինքնին պաշտպանության հուշում է այն մասին, որ այս բանակի առաքելություն Լեռնային Ղարաբաղի հայության պաշտպանությունն է, ինքնապաշտպանությունն է, և այս առաքելությունը այսօր առավել քան երբևէ պահանջված է, մենք ինքներս դա կարող ենք դատել հետևելով լրահոսին, նկատեմ այլ ուրերին, որոնք ընթանում են Լեռնային Ղարաբաղի շուրջ, Լեռնային Ղարաբաղի հայության վրա շարունակում են կրակել, նրանց ենթարկում են տարատեսակ ճնշումների, գազն են փակում տարվա սկզբին, հիշում ենք փետրվար մարտ եւ այլն, այսինքն այս գործողությունները շարունակական են։ Երբ որ կվերանա Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումների վտանգը, գոյաբանական վտանգները, այն ժամանակ կարծում եմ Լեռնային Ղարաբաղի հայությունը կարողանա քննարկել հնարավոր տարբեր այլ սցենարներ։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ այդ գոյաբանական վտանգը կա։ Ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության առմամբ կարող եմ ասել, որ մենք այնտեղ որևէ զինված կազմավորում, զորամիավորում չունենք։ Արևմտյան միջնորդության, ֆրանսիական ջանքերի և մի շարք այլ կարևոր հարցերի շուրջ այս պահին զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ, որ այս պահին գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Վաշինգտոնում, եթե չեմ սխալվում։ Պարոն Բաբաջանյան, ողջույն, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ։ Ես գիտեմ, որ մի շարք արդյունավետ հանդիպումներ եք ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և անչափ կարևոր է այս պահին գոնե իրադարձային թեմաների շուրջ հասկանալ, ինչպիսին է ամերիկյան կողմի վերաբերմունքը ձեր թարմ զրույցների, ինչպիսին է վերաբերմունքը Լաչինի միջանցքում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, և մասնավորապես Արցախի Լեռնային Ղարաբաղի կարգավորման շուրջ տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Հանդիպումների արդյունավետությունը իհարկե որոշվի առաջիկայում, թե որքանով մենք կարողացանք նաև որպես քաղաքական ուժ, քաղաքական կուսակցություն հասցնել Միացյալ Նահանգների պատկան մարմիններին, հատկապես կառավարական գործակալություններին և կառավարության տարբեր հաստատություններին մեր ուղերձը և մեր պատկերացումները հայ-ամերիկյան
հարաբերությունների ապագայի եւ միացյալ նահանգների մեր տարածաշրջանում եւ Հայաստանում տեղի ունեցող գործընթացներում ներգրավվածության կարևորության վերաբերյալ աներկբա է, որ կա անկալում, որ Հայաստանը լրջագույն մարտահրավերների առջև է եւ առաջիկա օրերի, շաբաթների, ամիսների ընթացքում առնվելու են որոշումներ, որոնք կանխորոշելու են մեր երկրի ապագան, մեր երկրի ինքնիշխան հարատև ընթացքը եւ ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ քննարկումները հենց ներառում էին հարցեր, որոնք վերաբերում են մեր երկրի ժողովրդավարական ընթացքին եւ ժողովրդավարության պաշտպանության համար անհրաժեշտ այն միջոցներին, այն միջոցառումներին, որոնք Հայաստանը ինքնուրույնաբար ի վիճակի չէ այսօր իրականացնել առանց համապատասխան կարողությունների, առանց համապատասխան աջակցության այդ կարողությունները ոչ միայն ձեռք բերելու, այլև դրանք կիրառելու։ Հետևաբար պիտի ասեմ, որ մենք ավելի շատ այստեղ խոսում էինք այդ կարողությունները ուտակելու հնարավորությունների ուղիների մասին եւ դրանք գործադրելու, դրանք ինչու՞ չէ նաեւ անհրաժեշտության պարագայում պաշտպանելու, պահպանելու ուղղությամբ եւս որոշակի աջակցություն ստանալու շուրջ։ Հայտնի է, որ Միացյալ Նահանգները եւ Միացյալ Նահանգներին արվող հարցադրումները մեծապես վերաբերում են անվտանգությանը եւ սա շատ բնական է։ Եվ մենք անվտանգություն ասելով մեծապես նաեւ նկատի ունենք տեխնոլոգիաները, նկատի ունենք սպառազինությունը, նկատի ունենք այն ռազմական կարողությունները, որոնք որ Հայաստանին եւ մեր բանակին կոչտեն անդրաժեշտ պաշտպանական եւ ինքնապաշտպանական կարողություններով։ Բայց Հայաստանը պիտի կարողանա նաեւ Միացյալ Նահանգների գործընկերներին ցույց տալ, որ ի վիճակի է այդ զենքը, այդ սպառազինությունը, այդ տեխնոլոգիաները պաշտպանել։ Պաշտպանել ոչ միայն ռազմավարական դաշտակից Ռուսաստանից, այլև այլ ուժային կենտրոնների Հայաստանում եւ տարածաշրջանում ներգրաված ուժային կենտրոնների հետաքրությունից եւ նրանց ուշադրությունից, որպեսզի այդ տեխնոլոգիաները չանցնեն նրանց ձեռքը։ Ես չեմ մասնավորեցնի երկրների անունները, բայց դրանք հայտնի են եւ դրանք խնդիր են։ Ամենայն դեպս Հայաստան այդպիսի կարողություն չունի, որպեսզի այդ մասշտաբի հետաքրություն կարողանա զսպել իր տարածքում գտնվող ուժային, ուրեմն հետաքրություններից, ուժային կենտրոնների հետաքրություններից։ Պիտի ասեմ, որ կա լայն համատեքստ։ Մենք խոսում ենք Արցախի մասին, վերջին օրերի իրադարձությունների մասին, մենք թարմացնում ենք տարբեր պաշտոնյաների տեղեկացվածության մակարդակը ցախում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Առասարակ պիտի ասեմ, որ ընկալումները նաև Միացյալ Նահանգների վարվող քաղաքականության վերաբերյալ այս մեր հանդիպումների արդյունքում շեշտակիորեն նաև փոփոխություն է գրել եւ դրանք ավելի գործնական, ավելի առարկայական, ավելի նյութական, այսպես տեսք են ստացել, այն պատճառով, որ մեծ հաշվով հարցերը, որոնք մենք փնտրում էինք այստեղ, որոնց պատասխաններն էինք փնտրում այստեղ, մեծ հաշվով Վաշինգտոնում չեն, դրանք Երևանում են եւ չափազանց կարևոր է, որպեսզի Վաշինգտոն, Փարիզ, Բրյուսել եւ այլ մայրաքաղաքներ
գալուց առաջ Հայաստանի իշխանությունները նախ կարողանան հստակ որոշումներ կայացնել Երևանում եւ այդ որոշումները բխեցնեն Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերից եւ այդ որոշումների արդյունքում ձևավորված ակնկալիքները հստակ ներկայացվեն մեր գործընկերներին Միացյալ Նահանգներում եւ այլու։ Հստակություն դեռևս չկա, թե ինչ է Հայաստանը ակնկալում Միացյալ Նահանգներից, որովհետեւ նաեւ քաղաքականություն չնշմարեցինք Միացյալ Նահանգների հետ Հայաստանի որդեգրած ճանապարհի իմաստով։ Մենք դեռևս կարծում եմ օրավուր այսպես խնդիրներ ենք լուծում եւ ուշադրությունից բաց ենք թողնում միջնաժամկետ եւ երկարաժամկետ ռազմավարական հարաբերությունների պլանավորման հնարավորությունները եւ սա չափազանց մտահոգիչ է, որտեղ ըստիս քաղաքականության բացակայությունը եւ ռազմավարական պլանավորման բացակայությունը էապես ազդում է նաեւ այն աշխատանքի վրա, որ մենք ամենօրյա ռեժիմում փորձում ենք իրականացնել զսպելու համար Հայաստանի այս կամ այն սահմանային հատվածի ուղղությամբ որևէ սադրանք, որևէ էսկալացիա, որ կարող է պատահել կամ տեղի ունենալ Ադրբեջանի կողմից ցանցազերծված։ Ուստի կարծում եմ ահռելի աշխատանք կա իրականացնելու եւ այդ աշխատանքը կարծում եմ իհարկե արյուծի բաժինը իշխանությունների ուսերին է, բայց այստեղ ահռելի գործ ունեն անելու նաև քաղաքական ուժերը եւ այստեղ մենք առաջամարտիկ ենք, նաև ինչու՞ չէ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Ես կարծում եմ, որ այս մայրաքաղաքում եւ մյուս կենտրոններում մենք անընդհատ պիտի ներկա գտնվենք, որպեսզի այս ահռելի հնարավորությունները, որոնք բացվել են դռների եւ պատուհանների տեսքով մեր երկրի առջեւ, մենք կարողանանք դրանք ամբողջությամբ իրացնել, ամբողջությամբ ուրեմն օգտվել, նյութականացնել, առարկայացնել, որքան հնարավոր է։ Պոմովի ջան, մենք քիչ առաջ խոսում էինք Իլյա Չոբոյանի հետ, վստահեմ տեղյակ եք, Ֆրանսիայի արտգործնախարարը հայտարարել էր, որ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը պետք է երկարաձգվի, նրա ծառայությունը Հայաստանում պետք է երկարաձգվի, քննարկումներ էին գնում նաև թվականակի ավելացման մասին, հետո նաև զրուցեցինք Տիկին Չոբոյանի հետ, Հայաստանի կողմից Ֆրանսիային ուղված կամ Ֆրանսիայի նկատմամբ ունեցած ակնկալիքների մասին։ Հիշում եք, որ բանաձևերի մեջ խոսվում էր նաև Հայաստանի ռազմական կարողությունների հարցում աջակցելու մասին, միջդեռ Տիկին Չոբոյանը ասաց, որ ֆրանսական կողմը պատրաստ է այդ կարողությունների բարելավման ուղված քայլեր անել, միջդեռ հստակ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները նման ազդակ չեն տալիս Ֆրանսիայի կառավարությանը, հետեապես Ֆրանսիայի կառավարությունն էլ իր հերթին գործնական քայլերի գնալ չի կարողանում։ Հիմա մի կողմից սպարզ է դառնում, որ Հայաստանի իշխանությունները չեն կարողանում հստակ դիրքորոշում կամ ակնկալիքներ ձևակերպել ամերիկյան ուղղությամբ։ Ինչ որ սահմաններ ունեն ֆրանսական գործընկերության տեսանկյունից, գոնե թե ռազմական կարողությունների կամ ռազմավարական գործընկերության տեսանկյունից, պատճառը որը կարող է լինել, կախվածությունը Ռուսաստանի Դաշնությունից, կախվածությունը տարածաշրջանում առկա իրողություններից, ինչու մենք չենք կարողանում այդ կարմիր գիծը, որը նախկինում անտեսանելի դրված է եղել, հատել եւ գնալ նոր տեսակ համագործակցության, որտեղ ենք մենք կանգնում եւ ինչու։ Նախ ուզում եմ եվրոպական առաքելության երկարաձգման վերաբերյալ ամերիկյան ներգրավվածության մասին խոսել։ Պիտի ասեմ, որ Ֆիլիպ Ռիկերը Երևանից մեկնել է Վիեննա, ապա Բրյուսել կմեկնի եւ այս առաքելության երկարաձգման ուղված աշխատանքներին Միացյալ Նահանգները ուղակի ներգրավված է ամենաբարձր մակարդակով, նրան է միանալու նաեւ Բրյուսելում Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Քերեն Դոնֆրիդը։ Նախորդին մենք պետքարտուղարությունում էինք, շատ հանգամանալից խոսել ենք Արցախյան հայ-ադրբեջանական հակամարտությունների կարգավորման եւ այդ հակամարտություններում Միացյալ Նահանգների ներգրավվածության խորության, բովանդակության
Масин, Ева Стичани, Бнаканапа. Стех Питиасембор, Нах Орерарач, Мецал Нангнерумер Петакан Айцов, Мецал Франция и Нахага Эммануэль Макрона, Ев Мерунецал Стегекуцунеров, Арафаин Кокас, Ева Сьегеле, Мецал Нангнери Нахагаи, Франция и Нахагаи Хандипман. Петакан найти из Карево портнери оракарку. Меншат лав гиден, те Франция ничпесе караганум, а материал из Горцогуцуннера, Хунастанум. Ефте ничпесе Хунастана караганум, Димакаел, Туркакан, ботанзе гуцуннера, Тарберу гуцуннера. Мен гиден квор. Хунастани Тарацку Марнавазан Ерек Нор Размакан Хенакете Астател Мецал Нангнере Евса Чапазанц Каревор Зестпох Горцоне Дарцел Туркакан Уреман Верчин Горцогуцуннере Зестпелу и Маско Ев Айс Горцактуцуне Франс Американ Горцактуцуне Шат Каревор Нахадепе Харабковкасян Огучан Паткапес Харабахян Ев Хайдербежанакан Акамартуцуннери Каркаворман Имаснеров Ев Питиасем Вор Инчпес Франция и Артгорс Нахарарне Азгаин Жоговум Кеннаркумнери Жаманак Нахорейн Хастател Франция и Анверапа Диркорошум Айтара Келуцуна Геркараза Келу Огучан Միացյալ Նահանգները ևս ակտիվորեն համակարգում է իր աշխատանքը ֆրանսիացի գործընկերների հետ և ֆրանսիայի ջանքերի ուղղությամբ այստեղ կա համախոհություն ամերիկյան և ամերիկյան կողմում։ Ինչ վերաբերում է Հայաստանի անելիքներին և Հայաստանի քայլերին և ինչն է պատճառը, ես կարծում եմ որ համատարած վախերը, համատարած ֆոբիաները ստեղծում են պարալիզ, որը հնարավորություն չի տալիս, որպեսի մեր գործընկերները ամբողջությամբ գնահատեն Հայաստանի կարիքները, Հայաստանին անհրաժեշտ օգնության ուղղությունները, քաղաքական դիվանագիտական ինչու չէ տնտեսական, ինչու չէ ռազմավարական, ինչու չէ ենթակառուցվածքային, տեխնոլոգիական, այն համալիր ուղություններով, որոնք ոչ պակաս նշանակություն կարող են ունենալ, որքան ռազմական ուրեմն օգնությունն է անվտանգության տեսանկյունից։ Եվ մենք մեր հանդիպումներում շեշտը դնում էինք հատկապես այս ուղությունների և այս անելիքների վրա։ Մենք մանրամասնորեն USAID-ի օրինակ պաշտոնյաների հետ քննարկել ենք Հայաստանի հետ միջուկային համագործակցության հեռանկարների մասին և Հայաստանում էլեկտրաէներգիա գեներացնելու ծավալների մասին, որոնք հնարավոր կդարձնի Հայաստանը ետ բերել, վերագտնել իր տարածաշրջանային կարևոր վերակատարությունը և մեր համուզմամբ միայն կախվածությունը Հայաստանից էապես կարող է փոխել ուժային այն դասավորությունը, որ ստեղծվել է հատկապես 2020 թվականի պատերազմից հետո և Հայաստանի դիրքային առավելության վերագտնումից հետո հնարավոր կլինի նաև ուրեմն այս իրերի վերջին իրադարձությունների, այս իրադարձություններից արդյունքում ստեղծված իրավիճակը արմատապես փոխել։ Խոսքը Հայաստանից էլեկտրաէներգիա ձեռք բերելու վրացական, ադրբեջանական, թուրքական, ինչու չէ իրանական շուկաների ուղղությամբ աշխատանքի մասին է և
այն կախվածության, որ այս երկրները կարող են ունենալ, օրինակ Հայաստանում արտադրված էլեկտրակայաներգիայից։ Խնդիրը այս պահին, օրինակ Միացյալ Նահանգների հետ այս ուղությամբ հստակ աշխատանք տանել, և պետք է ասեմ, որ այս ուղությամբ մեր ուղերձները բավական լսելի էին և համոզիչ, և այստեղ մենք ևս աշխատանք ենք տեսնում, ճակատ ենք տեսնում աշխատանքի համար, պատկան մարմինների գերատեսչությունների համար, վերադառնալուն պես ես պատրաստվում եմ նաև Հայաստանի մեր գործընկերների հետ այս մասին խոսել, ձեռքբերված պայմանավորվածությունների մասին, որոնք ես չեմ կարող այս պահին հանրայնացնել, բայց դրանք չափազանց կարևոր են և էական կրկին, պիտի նշեմ, անվտանգության տեսանկյունից, Հայաստանի անվտանգության աստիճանը բարձրացնելու տեսանկյունից։ Այն ինչ խանգարում է այսօր անկաշկանդ կերպով Հայաստանի կարիքների վերաբերյալ խոսել Միացյալ Նահանգների հետ, ես կարծում եմ դեռևս չի սահմանափակում այն հնարավորությունների շրջանակը, որ Միացյալ Նահանգների նաև այլ ուժային կենտրոնների հետ Հայաստանը ունի աշխատելու իմաստով, և հարցը վերաբերում է ուղակի գիտելիքներին, ուղակի կամքին, խիզախությանը, համառությանը, հետևողականությանը և անդուլ աշխատանքի, ընդհատ աշխատանքին։ Այստեղ բոլոր դռները մեզ համար բաց են, այդ դռները ծեծել է պետք, այդ դռներ խուժել է պետք, այդ դռներում բովանդակային խոսակցություն է պետք Հայաստանի հանձնառությունների մասին, Հայաստանի շահերի մասին, Հայաստանի նպատակների մասին և արժեքների մասին, որոնք ընկալում կա Վաշինգտոնում, որ դրանք նույնական են, շահեր, նպատակներ և արժեքներ, և սրանք այն կարևորագույն հենասյուներն են, անկյունաքարերն են, որոնք մեզ հնարավորություն են տալիս անխոչնդոտ, անկաշկանդ կերպով ցանկացած գործակալության, ցանկացած կառավարական մարմնի դռները թակել և անկաշկանդ կերպով խոսել մեր կարիքների, մեզ անհրաժեշտ ուրեմն օգնության աջակցության վերաբերյալ։ Պոմպովեջյան, ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գիտեն, որ դա այդպես է, և մնում է միայն քաղաքական կամք դրսևորել այդ բոլոր դռները թակելու համար, և ամփոփելով վերջին հարցս կցանկանայի ձեզ ուղղել, վստահաբար ամերիկացի գործընկերների հետ խոսել եք, Հայաստանում հիմա քննարկվում է, թե այո, Ռուսաստանի Դաշնությունը և խաղապահ կոնտինգենտը մեկը Լաչինի մասով իր պարտավորություններն ունի, բայց արդյոք ամերիկյան կողմը, քննարկելով արցախայության իրավունքները և նրանց անվտանգությունը, հաշվի առնում հենց կյանքի միջանցքի, Լաչինի միջանցքի հանգամանքը, և ինչ կարող ենք մենք ամերիկացիների հետ համատեղ, ինչի կարող ենք հասնել այդ միջանցքի մշտապես բաց լինելու և անխաթար մնալու ուղղությամբ։ Վերջին իրադարձությունները ավելի ու ավելի ամրապնդում են համոզումը, որ Ռուսաստանը ամեն օր ավելի թուլանում է մեր տարածաշրջանում, Արցախում մասնավորապես, և Ադրբեջանը իր ատամների ամրությունն է ստուգում Ռուսաստանի ռազմական ներկայության կամ խաղապահ այդ առաքելության ուժի կարողության, նրանց առհասարակ ծրագրերի, նպատակների ուղղությամբ, և պետք է ասեմ, որ չափազանց հիասթափեցնող էր ռուսական խաղաղապահ առաքելության հրամանատարի շաբաթ օրվանից սկսած այդ շփումները ադրբեջանցի այսպես կոչված էկոակտիվիստների և դրանց գործողությունների, դրանց պահանջների վերաբերյալ արձագանքը և շարունակվող գործընթացները չափազանց լուրջ մտահոգություն են առաջ բերում և հաստատում այն պնդումը, այն համոզումը, որ Ռուսաստանը իր կողմից
ձևակերպված նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթները այլևս ի վիճակի չէ ինքնուրույն կերպով իրականացնել և դրանք ուրեմն անխոչդոտ կերպով կյանքի կոչվել։ Եվ այս իմաստով մեր շփումներում, մեր քննարկումներում իհարկե մենք հասցրինք նաև թարմացնել տեղեկությունները, որոնք գալիս են Արցախից, և հատկապես կյանքի ճանապարհի հետ կապված իրողությունները չափազանց մտահոգում են ամերիկացի գործընկերներին, և նրանք շարունակում են պնդել, որ Ստեփանակերտի և Բաքվի միջև կարող է սկսվել շատ կարևոր խոսակցություն Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի շուրջ, բայց այդ խոսակցության համար անհրաժեշտ են միջազգային մեխանիզմների ուրեմն ներդրում, և այդ մեխանիզմները միայն կարող են երաշխավորել այդպիսի խոսակցության հերանկարայնությունը, բայց միևնույն ժամանակ հայտնի է, և սա շատ ցավալի է, որ Արցախի իշխանության տարբեր օղակներ ներկայացնող որոշ անհատներ առանց ադրբեջանցիների հետ խոսելու մանդատի խոսում են ադրբեջանցիների հետ տարբեր հարցերի վերաբերյալ, տարածում են պաշտոնական այսպես կոչված հայտարարություններ, ուղղակի հարվածի տակ դնելով այն հեռանկարը և այն ջանքերը, որոնք հնարավորություն կստեղծեն Բաքվի և Ստեփանակերտի միջև իսկապես այնպիսի խոսակցության, որի բովանդակությունը երաշխավորված կլինի միջազգային մեխանիզմներով։ Չափազանց կարևոր է, որ այդ միջազգային մեխանիզմներում ընդգրկված լինեն հատկապես Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Եվրամիությունը և Ֆրանսիան։ Եվ կարծես ուրվագծվում է նաև այդպիսի հեռանկար, բայց դրան չափազանց մեծ խանգարող հանգամանք կարող է դառնալ այն խոսակցությունը, որ տեղի է ունենում առանց մանդատի և առանց համակարգման, առանց հատկապես նաև Արցախի բարձրագույն իշխանության տեղեկացվածության։ Ուստի կարծում եմ, որ այստեղ չափազանց կարևոր է, որպեսի Արցախը և Արցախի իշխանական բոլոր հատվածները անհրաժեշտ խոհեմություն հանդես բերեն և դադարեցնեն որևէ կարգի շփում ադրբեջանցիների հետ, քանի դեռ այդ մեխանիզմները չեն հաստատվել միջազգային կառույցների կողմից, ավելին իրենց ջանքերը ուղեն, որպեսզի Միացյալ Նահանգների ներկայացուցիչը, համանախագահ Յակը Միսկի խմբում, Ֆրանսիայի ներկայացուցիչը, Հարավկովկասյան ուղղությամբ նրանց արտգործնախարարության ուրեմն պատասխանատուն և Միսկի խմբում ֆրանսիացի համանախագահը, եվրոպացի պաշտոնյաները, որոնք զբաղվում են Ղարաբաղյան կոնֆլիկտով, ոչ միայն Երևան այցելեն իրենց այցելությունների ժամանակ, այլ ստիպված լինեն արցախյան ձայնը լսելու համար Ստեփանակերտ այցելեն, և դրա համար չափազանց կարևոր է, որպեսզի Ստեփանակերտը իր անհրաժեշտ ջանքը, աշխատանքը իրականացնի այս ուղությամբ և չվախենա ռուսներից, ռուսական այսպես կոչված խաղաղապահ ներկայությունից, և անկաշկանդ կերպով իր ձայնը բարձրացնի միջազգային հանրությանը, ամերիկացիներին, ֆրանսացիներին ավելի ակտիվ ուրեմն կերպով նրանց ներգրավելու համար այն օրավուր խնդիրներին, որոնք ծագում են այս օրերին, վերջին օրերին Արցախում, հատկապես կյանքի ճանապարհի վրա, և դրանց անհաղորդ են մնում
ամերիկացիները, ֆրանսացիները սոսկ այն պատճառով, որ գետնի վրա գտնվող ռուսական խաղապահները այս հարցերը դարձրել են իրենց մենաշնորի հարցը, իրենց մենաշնորը եւ բայց սրանք վերաբերում են Արցախահայության անվտանգությանը, իրավունքներին, որոնք չեն կարող պաշտպանվել բացառապես ռուսների կողմից, ավելին մենք տեսնում ենք ավելի ու ավելի համակարգված Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից աշխատանք, եւ մենք տեսնում ենք, որ Ռուսաստան ամեն օր թուլանալով Ուկրաինայում զիջումների է գնում, անթույլատրելի զիջումների է գնում Արցախում, որովհետեւ Ռուսաստանի նկատմամբ առավելությունը Թուրքիան ամեն օր զգում է, եւ այդ առավելությունը մենք տեսնում ենք առավելության այսպես ուղակի արտահայտությունը, գործնականացումը մենք տեսնում ենք Արցախում, ուրեմն վերջին օրերին տեղի ունեցող իրադարձությունների տեսքով։ Այն միջանցքային զարգացումները, որոնք սկսվել են Լաչինի ուղությամբ, դրանք Լաչինին այնքան էլ չեն վերաբերում, դրանք ավելի մեծ համատեքստ ունեն, եւ դրանց վերջնանպատակը իհարկե Մեղրիում, հատկապես ուրեմն այդ Զանգեզուրի միջանցքի նկատմամբ ունեցած նկարտումներն ու ցանկություններն են, որոնք շարունակում են եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից հայտարարվել։ Իհարկե մենք նաեւ ամերիկացի գործընկերների հետ խոսել ենք այս հարցերի վերաբերյալ, եւ առանցքայինը, որ կարողացել ենք լսել ամերիկացիների կողմից, դա Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանության անվերապահ հայտարարություններն են, եւ հանձնառությունը ամեն գնով պաշտպանել Հայաստանի ուրեմն ինքնիշխան իրավունքները այն տարածքների նկատմամբ, որոնք համարվում են Հայաստանի Հանրապետության։ Եվ այստեղ եւս պիտի նշեմ, որ մենք ահռելի աշխատանք ունենք կատարելու, ես պիտի նշեմ նաեւ, որ չափազանց մեծ աշխատանք արդեն կատարվել է, եւ աշխատանքի մեծ բաժինը եւ էներգիան, ջանքերը գնում են ավելի շատ օրախնդիր հարցերի լուծման վրա, միջդեռ, ինչպես նշեցի, ռազմավարական պլանավորման եւ քաղաքականության մշակման ուղղությամբ ահռելի աշխատանք կա կատարելու, ճակատ կա, որը պետք է ուրեմն զբաղեցնել, աշխատել, անընդհատ աշխատել, եւ վստահ եմ, որ արդյունքը սպասեցնել չի տալու բոլոր ուղություններով, տնտեսության, ենթակառուցվածքների, ինչպես նշեցի, տեխնոլոգիաների, տիեզերական համագործակցության, միջուկային համագործակցության, ճանապարհաշինության, ջրամբարաշինության, եւ այս իմաստներով ես կարծում եմ, որ բոլոր այսպես ուղություններով աշխատանքը սպասված է, պատվիրակություններ են սպասվում Միացյալ Նահանգներում, բավական ներկայանալի պատվիրակություն կա հիմա Վաշինգտոնում Հայաստանից, այստեղ է ՊԵԿ նախագահը, այստեղ են դատախազության բարձրաշրջան պաշտոնյաներ, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, եւ անհրաժեշտ է, որպեսզի այդ ներկայությունը մնայուն լինի, այդ աշխատանքը շոշափելի լինի, եւ Երևանը մշտական այսպես գրանցում ունենա ուրեմն այն ուժային կենտրոններից, որտեղից մենք տեսել ենք իրապես Հայաստանին աջակցելու Հայաստանի կարիքները, պաշտպանական, ինքնապաշտպանական եւ իր ինքնիշխան ընթացքը անկորուստ ուրեմն առաջ մղելու համար անհրաժեշտ կարողություն կուտակելու հարցում մեզ աջակցելու պատրաստ կենտրոնների հետ աշխատելու իմաստներով մենք պատրաստ լինենք այդ աշխատանքին եւ այդ ջանքի գործադրման։
Բողոքներ, շնորհակալություն եմ հայտնում տեղեկատվությամբ կիսվելու համար, հույս ունեմ ձեր հետագա հանդիպումները եւս արդյունավետ կլինեն, սպասում ենք ձեզ Երևանում ավելի մանրամասն քննարկելու հանդիպումների ընթացքը, դրանց արդյունքները եւ շնորհակալություն տալու։ Շնորհակալ եմ շատ մեր ռուստադիտողներին, հիշեցնեմ, որ ուղիղ կապ էին հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Վաշինգտոն, զրուցում էին կանոն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ, ներկայացնում էր ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ տարվող աշխատանքների ուղղությունները, այլ նաև այն ուղղությունները, որոնք անտեսված են մեր իշխանությունների կողմից եւ որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Հիմա դառնանք ֆրանսական կողմի հետ աշխատանքին։ Քիչ առաջ մենք Հիլդա Չոբորյանի հետ էլ մեր հարցազրույց ունեցանք, որ այն ամբողջությամբ կարող եք դիտել մեր Facebook-յան եւ YouTube-յան ալիքներում, բայց որոշակի մանրամասներ կան, որ կցանկանայի ձեզ ներկայացնել։ Ֆրանսիայի արտգործ նախարար Կատրին Կոլոնան 3 երկրի խորհրդանում հարց ու պատասխանի ժամանակ ընդգծել է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ժամկետի երկարաձգման անհրաժեշտությունը։ Կոլոնան մասնավորապես ասել է, որ լարվածությունը երկու երկրների միջև պահպանվում է ինչպես սահմանին, այնպես էլ Լեռնային Ղարաբաղում, ինչը ցույց է տալիս անվտանգության երաշխիքների վստահելիության բացակայությունը, որոնք Ռուսաստանը հավակնում է բերել տարածաշրջը։ Ըստ էության, Ֆրանսիայի արտգործնախարարը ապնդել է, որ Ռուսաստանը չի այն երկիրը, որ կարող է հարավային Կովկասում անվտանգություն ապահովել։ Սակայն ինչ այլ ընտրանք է դրա փոխարեն առաջարկում Ֆրանսիայի արտգործնախարարը։ Կոլոնան այդ համատեքստում հավելել է, որ Ֆրանսիան եւ Եվրամիությունն ամբողջությամբ ներգրավված են մնում Հայաստանին սատարելու գործում, ինչպես եղել են ի սկզբանե։ Մենք Երևանում վստահ ենք, որ պաշտոնական Փարիզը սատարում է հենց Հայաստանին, սակայն մեզանում չկա վստահություն, որ Եվրամիությունն է սատարում Հայաստանին, հաշվի առնելով Շարլ Միշելի հովանու ներկու անցկացված հանդիպումներից հետո ադրբեջանական ագրեսիայի դեպքերը։ Այո, Եվրամիությունը Հայաստանին աջակցության լուրջ ծրագիր է առաջարկել, որի ընդհանուր բյուջեն կազմում է շուրջ 2.6 միլիարդ դոլար, Հայաստանին 5 փոխհամաձայնեցված առաջնահերթ ուղություններով աջակցելու նպատակով։ Դրանք են ի դեպ աջակցություն Կայուն, նորարար եւ մրցակցային տնտեսությանը, ուղղակի աջակցություն 30,000 ՓՄԶ-ներին, կապի եւ սոցիալ տնտեսական զարգացման խնդանում, հյուսիս հարավմիջանցքի կառուցման աշխատանքներում համագործակցություն եւ այլն։ Եվրամիությունը ի դեպ այս միջոցների մի զգալի մասն իրապես ցանկություն ուներ ուղղել Սյունիք որպես ռիսկային գոտի, սա կարևոր ծրագիր է, որով հնարավոր է լինելու ֆրանսական եւ եվրոպական ներդրումների միջոցով տեղում պահել տեղի բնակչությանը, դեռ ավելին Սյունիք ու Վայոց ձոր բերել այլ բնակավայրերի բնակիչներ, ձեռներեցներ, որոնք կհիմնեն բիզնեսներ ու կբացեն աշխատատեղեր, Սյունիքը դարձնելով բնակության համար ավելի գրավիչ։ Սակայն այս ծրագիրը ընդհանրապես է 10 տարի ու այն 2.6 միլիարդ եվրո գումարը եվրոպական աջակցությունն էլ ջարդվելու է հենց այդ 10 տարիների միջև, տարեկան կազմելով շուրջ 260 միլիոն դոլար։ Թեպետ դրանից այս ծրագրի կարևորությունը բնավել չի նվազում։ Սակայն եթե սրան զուգահեռ Եվրամիությունը կարողանա աջակցել Հայաստանին զսպել ադրբեջանական աջոխախորժակը ոչ միայն արկա դիտորդական առաքելության ժամկետի երկարաձգման, այլև առաքելության թվականակի մեծացման միջոցով, սա իրապես կլինի մեծագույն աջակցություն Հայաստանին Եվրոպայի կողմից։ Ամեն դեպքում Ֆրանսիան այդ ուղությամբ կարծես գործունքայլեր է ներդրում, քանի որ Ֆրանսիայի արտգործնախարար Կոլոնան իր խոսքի ավարտին նաև շեշտել է, որ անշուշտ որոշ միջադեպեր դեռ տեղ են գտնում շփման գծում, սակայն այդ առաքելությունը իրապես սահմանափակել է էսկալացիայի վտանգը, վերահսկելով իրավիճակը սահմանին, ինչպես անհրաժեշտ է։ Ի դեպ նշեմ, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը աշխատանքային այցով գտնվում է Ֆրանսիայում, նրա հետ բարեկամ երկրի մայրաքաղաք են մեկնել մի շարք պաշտոնյաներ, այդ թվում արտգործնախարար Դավիթ Բաբայանը, եւ Արայիկ Հարությունյանը քիչ առաջ հայտնի դարձավ, որ հարցազրույց է տվել ֆրանսական պետական Ֆրանս 24 հեռուստաալիքին, այդ հարցազրույցի ընթացքում խոսելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման, Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի մասին։ Սակայն չեն կարող ի դեպ անտեսել մեկ ներքաղաքական կարևոր թեմա. Ազգային ժողովի 65 կողմ 26 ձեռնպահ ձայներով երկրորդ ընթերցումը ընդունեց կառավարության ներկայացրած պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչապետության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքների նախագծերը, որով
առաջարկում է հավելավաճառ սահմանել ատեստավորում անցած պայմանագրային զինծառայողների համար, իսկ արդեն հաջորդ օրինագիծը ազգային ժողովն ընդունեց միաձայն։ Ազգային ժողովը միահամուռ ընդունեց պաշտպան հայրենիաց ծրագիրը ներդնելու նախագիծը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նախագծի երկրորդ ընթերցմամբ քննարկմանը նշեց, որ ծրագիրը նախատեսում է շարքային և սպայական կազմերի պարտադիր զինծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո 5 տարով պայմանագրային զինծառայության անցնելու հնարավորություն, ինչպես նաև պայմանագրի ժամկետը լրանալու կամ առողջական վիճակի պատճառով ոչ պիտանի ճանաչվելու հիմքով ծառայությունի ժամկետից շուտ արձակվելիս նրանց համար սահմանելով պատվովճար ստանալու իրավունք։ Ես առաջարկում եմ օրենքի նախագծի վերաբերյալ Պապիկյանի զեկույցի մի հատվածը լսել ու վերադառնալ տաղավար։ Խոսքը գոյություն ունեցող համակարգի բարելավման մասին է։ Այո, ես կարծում եմ, որ գոյություն ունեցող համակարգը այսօր չի բավարարում մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներին, և մենք սահմանում ենք ավելի բարձր նշաձող։ Պայմանագրայինը պետք է ունենա ավելի բարձր պատրաստվածություն, ավելի բարձր կարողություն, և պրոֆեսիոնալ բանակը ենթադրում է, որ մեր բանակի զինվորները պետք է ունենան ավելի բարձր ստանդարտներ և բնականաբար ունենան սոցիալական ավելի բարձր ապահովվածություն։ Ուշագրավն այն էր, որ ընդդիմությունը մասնակցեց նիստին ու քվեարկեց, կողմ։ Քվեարկությունից հետո ընդդիմադիր Սեյրան Օհանյանը հանդիպեց լրագրողների հետ միջանցքում ու ներկայացրեց իր խմբակցության նման դիրքորոշման պատճառը, լսենք։ Ինչ վերաբերում է պաշտպան հայրենիաց սկզբունքին, այսինքն ժամկետային ծառայությունից համալրել պայմանագրային ծառայողների քանակը, մենք դրան կողմ քվեարկեցինք, որովհետև այդ գաղափարը երկար տարիների պատմություն ունի, դեռևս 2010 թվականից սկսվել է քննարկվել, և կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ պայմանագրային ծառայության և զինված ուժերի համալրման այսպիսի գործընթացները մի քիչ նաև ուշացած են, ինչի, որովհետև ես եմ համակարգի շարունակությունն է սա։ Ինչու է նման օրինակ ծրագրերի ուշացած լինելու մասին խոսում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար հարգելի գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանը, չէ՞ որ ինքը մինչև ընդդիմադիր աթոռին նստելը դեռևս 2000 թվականին նախ նշանակվել է Արցախի պաշտպանության նախարարի պաշտոնում, այնուհետև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն էր, 2007-ին նշանակվել է Հայաստանի նախ 2007-ին նշանակվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնում, իսկ արդեն 2008-ին դարձել է հենց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, ու այդ պաշտոնը զբաղեցրել է մինչև 2016 թվականը, ասել է թե առավազն 8 տարի Օհանյանը եղել է 16 տարի ավելի շուտ, եթե հաշվենք 2000 թվականից։ Օհանյանը եղել է Հայաստանի Հանրապետության ու Արցախի ռազմական գերատեսչությունների բարձրագույն ղեկավար պաշտոններում, ու այս նույն ծրագրերը, որոնք այսօր ընդդիմությունը ընդունում է միաձայն, կարող էին ընդունվել դեռևս 20 տարի առաջ։ Ուցե այո, ժամանակին ընդունված որոշումները լրիվությամբ փոխեին անգամ մեր պատմական ընթացքը, եթե ժամանակին ընդունվեին, ժամանակին ասելով կրկնում եմ, այն ժամանակ, երբ Օհանյանը նշանակվել է պաշտպանության նախարար Արցախում, այնուհետև Հայաստանում գլխավոր շտաբի պետ, ու եւս 8 տարի էլ պաշտոնավորել է Հայաստանի Հանրության պաշտպանության նախարարի պաշտոն, եթե ես նման օրինակ ծրագրերը ընդունվեին 2000 թվականին, կարող եմ իմ պատմական ընթացքը բացարձակապես այլ լիներ, եւ երբ խոսք է գնում նախկին համակարգերը քանդելու մասին, արդյոք նախկին պաշտոնյաները ձեռքի տակ ունեն իրենց իրականացրած եւ չհաջողված նախագծերի արդյունավետության գնահատման զեկույց, հասկանալու իրապես նախկինում գործող այդ մեխանիզմները կամ ծրագրերը էֆեկտիվ են եղել, թե ոչ։ Ինչևէ, ողջունելի է, որ իշխանությունն ու ընդդիմությունը գոնե թե նման կարևորագույն հարցերում միմյանց ձեռք են սեղմում։ Մնում է հուսալ, որ նախագիծն իրապես այս անգամ կաշխատի ու մեր բազմաթիվ հայրենակիցներ պատրաստակամություն կհայտնեն ծառայության անցնել ազգային բանակում, սակայն կարիք կա հիշել կարևորի բանակի գաղափարական հենքի մասին։ Սոցիալական ապահովությունն իհարկե շատ կարևոր է, բայց եթե խորքում չկա գաղափարական անկալում, որքան էլ լավ աշխատավարձ բաժանես, մարդը միևնույնը չի հասկանալու, թե ծայրահեղ պահին ինչի համար է քաշում նռնակի օղակը։
Այս ժամի համար, բարեկամներ, նախատեսել էինք այսքանը, այլևս հյուր չունենք, որը եթերում մեզ կմիանա, որևէ դերակատվություն էլ չկա, որ կարիք կա ձեզ հետ այս պահին կիսվելու, մյուս մնացած թարմ նորությունների և իրադարձությունների մասին արդեն կխոսենք վաղը, դրա համար արդեն կհանդիպենք վաղը, ճիշտ նույն ժամին 20:00-ին, շնորհակալություն եմ այդում մեր եթերին վերջին երկու ժամերի ընթացքում և առհասարակ առաջին ուղիղ եթերում հաղորդումներին, մեկնաբանություններին և հարցազրույցներին հետևելու համար, ձեզ համար տաղավորում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, բոլորիս խաղաղություն եմ մաղթում, առայժմ, մինչև վաղը։